Այսօր մեր բանախոսությունների երկրորդ հանդիպումն է, մեզ միացել է Անրիետա Կարապետյանով, հանդիսանում է ԵՊՀ սոցիոլոգիայի ֆակուլտետի դասախոս, հանրային կապերի մասնագետ։ Անրիետային հրավիրեցինք, սիրելի մասնակիցներ, որպեսզի ձեզ հետ կիսվի իր մասնագիտական գիտելիքներով և փորձով կապված արդյունավետ հաղորդակցության հետ։ Մենք շատ ենք կարևորում արդյունավետ հաղորդակցության քննարկումը ճգնաժամային պայմաններում, որովհետև ինքներդ գիտեք, նախ կորոնավիրուսը, հետո նաև պատերազմական իրավիճակը Հայաստանում լուրջ տնտեսական, սոցիալական և քաղաքական խնդիրներ ստեղծեցին։ Արդյունքում մենք շուտով կարերեսվենք նաև տարբեր այլ խնդիրների, որոնք մենք պետք է ըստ երևույթին դիտարկենք մեդիա հարթության ոլորտում, ինչու որովհետև մեդիան այն օղակն է, որը հասարակական կարծիք է ձևավորում։ Եվ ցավոք սրտի ներկայումս, եթե համաձայնենք այն հարցի շուրջ, որ մեդիան մեծականակ ապատեղեկատվություն է դուրս բերում հանրային դաշտ, ապա ստացվում է, որ մեր հանրային կարծիքը հիմնվում է նա մանավանդ ապատեղեկատվության վրա։ Հետևապես, քննարկելով հնարավորությունները ստեղծելու արդյունավետ հաղորդակցության գործիքներ և կարողանալու համար կիրառել այն գործիքները, որոնք կան արդեն, մենք հնարավորինս արագ և ճկուն կկարողանանք որոշակի պայքար տանել նաև ապատեղեկատվության դեմ, հետո ինչու ոչ նաև հաջորդ դասին էլ դուք կքննարկեք ատելության խոսքի դեմ, որը կրկին տարածված մանիֆեստացիա է հանդիսանում մեդիա հարթակում։ Հիմա փորձենք մասնագետի օգնությամբ հասկանալ, իսկ ինչպես է արդյունավետ հաղորդակցությունը կազմակերպվում, նա մանավանդ հասարակություն, պետական օղակ կամ հասարակություն և հասարակական այլ հարթություններ կամրջելու համար։ Ես կխնդրեմ, որպեսզի այս հրաշալի լսարանը, որը բարից բուն իմաստով իրեն արդարացրեց նախորդ օրը, մնա այդքան հրաշալի, ակտիվ և օգտվեք հնարավորությունից, մենք հրաշալի բանախոս ունենք երիտասարդ, բայց բավականին ինովատիվ և փորձառու, հարցախեղ տարեք մեր բանախոսին և վերցրեք հնարավորինս շատ տեղեկատվություն և գիտելիքներ, որը բնականաբար կկարողանաք հետագայում օգտագործել և ձեր կենսագործունեության ընթացքում, ինչու ոչ նաև մեր հետազոտական կոմպոնենտի ժամանակ, քանի որ դուք գիտեք, մենք դրա մասին հետագայում ևս կխոսենք, դուք ունեք հնարավորություն մեր ծրագրի շրջանակներում հանդես գալու լրատվական հոդվածի կամ հետազոտության տեսքով հանդես գալու որպես հեղինակներ։ Շնորհակալ եմ բոլորիդ, հարթակը ձերն է, Անրիետա ջան, խնդրեմ սկսեք։ Շնորհակալ եմ շատ Վիկտորիա ջան ինձ ներկայացնելու համար։ Ինչպես արդեն Վիկտորիան ներկայացրեց, իմ հետաքրքրությունների շրջանակում հենց առաջին հերթին հաղորդակցությունն է հանդիսանում, քանի որ ես հասարակականության հետ կապերի մասնագետ եմ և սոցիոլոգիա, ու հենց վիրտուալ հաղորդակցությունն է ենթարկվում իմ հետաքրքրությունների շրջանակը, որովհետև ես այս պահին դեռևս Երևանի պետական համալսարանի ասպիրանտ եմ հանդիսանում, ու իմ ատենախոսության շրջանակներում քննարկում եմ հենց վիրտուալ հաղորդակցությունը։ Այսօր մենք, այնպես Վիկտորիան նշեց, հնարավորինս ողակին հարցերը, ես մաքսիմալ փորձեմ ձեզ արդյունավետ պատասխանել այդ հարցերին։ Այսօր մենք քննարկելու ենք արդյունավետ հաղորդակցության կազմակերպումը ճգնաժամային պայմաններում, քանի որ այո, ճգնաժամերը մեզնից կարծես անխուսափելի են, այս պահի դրությամբ էլ դեռևս նշանակում է, մենք մեր հաղորդակցում առողջապահական ճգնաժամ չենք։ Ինչպես Անրիետա ջան, մենք ունենք արդեն մի քանի դիտարկումներ կապված նրա հետ, որ ձեզ բավականին վատ են լսում։ Իսկ այսպես եկեք շարունակեք, ընթացքում եթե ինչ-որ խնդիրներ առաջանան, ես փորձեմ հնարավորինս։ Եվ ունեցանք նախ և առաջ կորոնավիրուսի համավարակը, հետո արդենչիկ պատերազմը, որը իրանից կրկին ճգնաժամերի հարկ է ներկայացնում, և կարծում եմ այս պահին էլ մենք ունենք ճգնաժամ, արդեն քաղաքական ճգնաժամի մասին է խոսքը գնում։ Ունեցանք նաև մենք զուգահեռ ճգնաժամեր զարգացող, որովհետև մեզ մոտ ոչ միայն կորոնավիրուսն էր, այլ նաև այդ ընթացքում հենց պատերազմը։ Եվ այսօր խոսելու ենք հենց դրանց մասին, ես ուզում եմ առաջին հերթին մենք անդրադառնանք
այն երկու հիմնական հասկացություններին, որոնց սուրբ կատարելու ենք մեր քննարկումը, որպեսզի հստակեցնենք դրանց սահմանումները առհասարակ, որպեսզի խոսենք մենք միևնույն առարկայի մասին։ Հաղորդակցությունը եկեք սահմանենք որպես սոցիալական կապի տեսակ, որի հիմքում ուղղված տեղեկատվության փոխանցումն է, սա իրեն հնարավորություն է տալիս իրականացնել անհատների, սոցիալական խմբերի, հանրույթների և ինստիտուտների սոցիալական մշակութային փոխազդեցությունը։ Այսինքն առաջին հերթին մենք այստեղ փոխազդեցության վրա ենք ուշադրություն դրավիրում։ Ես ուզում եմ այստեղ մենք տարանջատենք հաղորդակցություն և հաղորդակցություն հասկացությունը, այսինքն փոքրիկ գնում պարզապես շփման մասին, որը կարող է օրինակ լինել բամբասանքի տեսքով։ Փոքրիկ գնում է հստակ փոխազդեցության մասին։ Իսկ ճգնաժամը այն անցումային իրավիճակն է, որի դեպքում խնդիրներն ու մատնապատակները հաղթահարելու համար առկա միջոցները դառնում են պարզապես ոչ բավարար։ Եվ դրա հետևանքով առանձնակի առաջանում են անկանխատեսելի իրավիճակներ, բախումներ, թաքնված հակասություններ և հստակ անհամաչափություններ։ Ուզում եմ նշել, որ ճգնաժամներ լինում են միշտ։ Օրինակ, կարող եմ առողջապահության համակարգում դրել ճգնաժամի օրինակ, որը թերևս կապ չունի օրինակ կորոնավիրուսի հետ։ Եթե առողջապահության համակարգում իրականացվում են որոշակի հետազոտություններ պարզելու համար, արդյոք ճգնաժամը տարեկան պայմաններում լինում է, թե ոչ, օրինակ հասարակության շրջանում զմերվա եղանակին շատ ավելի շատ են սուր վարակները, քան ամռանը։ Եվ դա արդեն կանխատեսելի ճգնաժամի մասին է խոսքը, ու առողջապահության համակարգում արդեն հստակ հասկանում են, թե ինչպես պետք է կառավարել այն, ոչ միայն հաղորդակցական, այլ նաև մյուս ռազմավարական առումներով։ Սակայն երբ արդեն խոսքը գնում են ճգնաժամի մասին, որոնք մեզ մոտ արդյոք գտնվեցին, այդ պարագայում արդեն մենք պետք է փորձենք հապճեպ իրականացնել այն հաղորդակցական ռազմավարությունը, որը իրենից պետք է ենթադրիք կազմակերպում այդ կառավարում։ Ուզում եմ խոսենք մի քանի բառ, ես այստեղ անգլերեն եմ ներառել, պարզապես ուղղակի տերմինաբանական առումով մի քիչ բարդ կլինի թարգմանել։ Սա հանկարծակի ճգնաժամերն են, որոնք արդեն իրենցից ներկայացնում են իրական վնաս, այսինքն օրինակ կորոնավիրուսը արդեն Հայաստանում կա, սա այն առաջին դեպքն է, որը գրանցվեց և մենք ունենք իրական վնասի առկայություն։ Ի տարբերություն մյուս ճգնաժամի, այս այն ճգնաժամը, որ մենք լսել ենք, որ կորոնավիրուս երևույթը կա առհասարակ, և մենք դրա մասին աղմուկի տեսքով լսել ենք, ունենք դրա վերաբերյալ նախազգուշացում, սակայն որևէ իրական վնաս այս պահին ցույց է, թե մեզ չի սպառնում, Հայաստանում չկա, բայց այն առհասարակ կա, կանխատեսում ենք դրա իրական վնասը, բայց դեռևս չունենք։ Իսկ առաջին ճգնաժամի պայմաններում մենք արդեն իսկ ունենք որոշակի զարգացման սցենարներ, արդեն իսկ ունենք ռեսուրսների սղության ակնհայտ առկայություն և արտահայտում, և իրավիճակի անկանխատեսելիություն։ Ես կարծում եմ, որ ինչ վերաբերվում է Հայաստանին ու կորոնավիրուսի դեպքում, մենք այդ երկու տեսակներն ունեցանք, որովհետև սկզբում մենք ունեցանք առաջինը, որովհետև մենք դեռևս չէինք իմանում, որ դա մեզ սպառնում է, այնուամենայնիվ լսել էինք, որ երևույթը կա, վիրուսը կա, բայց այդքան չէինք հասկանում դրա իրական վնասի առկայությունը։ Եվ հետո, երբ արդեն մենք ունեցանք մեր դեպքը, նա արդեն այս դիպաբանմանը մենք պատկանեցինք, որ արդեն իրական իրավիճակը կար, ունեինք բավականի սուրբ ռեսուրսներ, կանխատեսում ենք դրա զարգացման տարբեր սցենարները, ու որոնք բավականի դեռ ծայրահեղ էին դրանցից, քանի որ առհասարակ նա նոր էր, ոչ միայն մեր պետության համար, այլ նաև ամբողջ աշխարհի համար։ Ինչով է կարևոր հաղորդակցությունը ճգնաժամային իրավիճակներում։ Չէ՞ որ ճգնաժամի համար, ճգնաժամի հաղթահարման համար միգուցե տնտեսական, միգուցե սոցիալական գործոնների վրա ուշադրություն դարձնելը շատ ավելի կարևոր է, քան պարզապես սեփական հանգության հետ հաղորդակցության մեջ մտնելը։ Բայց իհարկե մենք հասկանում ենք, որ դա այդպես չի, քանի որ հաղորդակցություն չանելը, հաղորդակցության չտանելը ինքնին ճգնաժամի խորացման կարող է տալ, ճգնաժամի զարգացման ամենավատ սցենարներից մինչև ծայրահեղը, անցանկալի սցենարների կանխարգելման ուղղված գործողությունների կազմակերպում, որովհետև եթե հենց էլի կորոնավիրուսի օրինակով նայենք, մենք
սկզբում ու այլ պատկեր ունեինք, իսկ հետո այլ պատկեր ունեցանք ու դա կարող էր առաջացնել խուճապ, քաոս զարգացնել, ինչը բնականաբար հասարակության շրջանում ոչ միայն տվյալ ոլորտի վրա է բացասական անդրադառնում, այլ նաև մյուս ոլորտների։ Պատասխանատվություն սեփական հասարակության և լսարանի նկատմամբ։ Ցանկացած իշխանություն, ցանկացած ինստիտուտ պատասխանատվություն ունի բնականաբար սեփական հանրության, սեփական լսարանի առջև։ Ու ոչ մի բան չանելը ու ոչ մի կերպ չտեղեկացնելը չի կարող բնականաբար իրական անդրադառնալ, որովհետև առհասարակ դու ունես պատասխանատվություն քո հանրության առջև ու պիտի կատարես քո պարտականությունները։ Տեղական և միջազգային համբավը վտանգելու առկայություն։ Եթե կհիշեք, մեզ մոտ բավականին լավ համբավ ուներ Վրաստանը այս պայմաններում, երբ սկզբնական շրջանում հիմա այդ կոնկրետ այդպես չի, բայց սկզբնական շրջանում մենք բավականին լավ պատկեր էինք պատկերացնում Վրաստանի հետ կապված, որովհետև այնտեղ մտածում որ բավականին լավ հաղորդակցություն տեղի ունեցավ, այնտեղ թվերն էին, հենց այն թվերը, որոնք մեզ հաղորդակցում էին, այն թվերը, որոնք մեզ տալիս էին, բավականին քիչ էին, և մենք լավ համբավ Վրաստանը ձեռք բերեք ամբողջ աշխարհում։ Եվ սա անդրադառնում է ոչ միայն քաղաքական, այլ նաև տնտեսական, այնտեղ տուրիզմի հետ կապված բավականին լուրջ անդրադարձան։ Թե ինչպես ես հաղորդակցում քո հասարակության հետ հաղորդակցում, և թե ինչ համբավ ես ձեռք բերում ոչ միայն քո հասարակության շրջանում, այլ նաև դրանից դուրս, որպես պետություն։ Քանի որ հաղորդակցության մասին ենք խոսում, ես շատ չեմ ուզում ամեն դեպքում ձեզ տեսությամբ հագեցնել, բայց մի քանի դրույթ կա, որոնք կարծում եմ պետք է անդրադառնանք ու հասկանանք, թե մեր հասարակության շրջանում մեր ինստիտուտները ինչպիսի հաղորդակցական մոդել որդեգրեցի։ Առաջին հաղորդակցական մոդելների մասին, որ խոսենք, դրանք հենց գծային մոդելն է։ Ես ձեզ ասում եմ, դուք ասում եք, ես ձեզ տալիս եմ հաղորդակցություն ու ոչինչ չեմ պատմում այդ բանից ձեզ։ Ուղարկող հաղորդակցություն ստացող։ Սա հաղորդակցության գծային շղթա է։ Բանաձևի յուրաքանչյուր տար, երբ խոսում ենք արդեն զարգացած գծային շղթերի մասին, հաղորդակցության գործընթացի վերլուծության անկախ ճյուղ է հանդիսանում։ Կարծում եմ, սա ձեզ ծանոթ պետք է լինի, Լասվելի հաղորդակցության մոդելն է, եթե ոչ բոլորին, ապա կարծում եմ մի մասի պետք է որ ծանոթ լինի։ 5 հարցանի մոդելն է, ով է ասում, ինչ է ասում, ում է ասում, ինչ ալիքով և ինչ արդյունքով։ Մոդելը բավականին հատկանշական է այն առումով, որ ձևավորվել է հենց երկրորդ համաշխարհային պատերազմի շրջանում ու ենթակա, այսինքն ստորադած և հրաման գաղափարի վրա է ձևավորվել։ Սա այն մոդելն է, որը նույնպես պարզապես ուղարկող հաղորդակցություն ու ստացող գաղափարն է ստացվում, այլ ոչ ավելի։ Հաղորդողը միշտ փորձում է ազդել ստացողի վրա, հետևաբար հաղորդակցության ընթացքը պետք է դիտասի որպես համոզման գործընթաց։ Երբ մարտական գործողությունների կամ պատերազմական գործողությունների ժամանակ նշում եմ սա, որովհետև մոդելը հենց այդ գաղափարի վրա է ձևավորված, պարզապես ենթարկվում է, ենթական ինֆորմացիա է ստանում և ենթարկվում է, և դա արդեն ազդեցություն է ենթարկվում։ Այստեղ արդեն նշեցի, որ հրաման և ենթակա գաղափարի վրա է ընդգրկված, ու ավելացվում է այստեղ հաղորդակցության միջավայր և հաղորդակցության նպատակ, այսինքն այնպես ինչպես կազմի հաղորդակցությունը կախված է այն գործոններից, թե հաղորդակցության ինչպես միջավայր կլինի և հաղորդակցության ինչ նպատակ կհետապնդեն երկուսը։ Սակայն եկեք հաշվի առնենք, որ երբեք հաղորդակցությունը չի լինում, չի ստացվում այնպես, ինչպես մենք ուզում ենք ուղարկել, երբեք այդ համոզումը 100% չի լինի։ Ես մի նախադասություն ձեզ ասեմ, և դուք կհասկանաք այդ նախադասության, ամեն դեպքում ոչ թե կհասկանաք, այն կհետապնդեք այդ զգացմունքները, սոցիալական նորմերից և մշակույթից, կհամապատասխանեք դա ձեզ։ Այսինքն տվյալ հաղորդակցությունը դուք կապակոդավորեք ձեզ համապատասխան։ Եվ այդ հաղորդակցությունը որքան մաքսիմալ արդյունավետ կլինի, դա արդեն ապահովում են շրջանաձև մոդելները, որոնք իրենցից ենթադրում են հետադարձ կապի արդյունքը։ Ես կարծում եմ, որ
Հայաստանում հիմնականում ինստիտուտները այս մոդելն են գործելում, որովհետև հատկապես վիրտուալ մեդիայի պայմաններում մի քիչ բարդ է լինում միակողմանի հաղորդակցություն կատարելը։ Այստեղ իհարկե առկա է մշտական կոդավորման և ապակոդավորման հարց և այն անընդմեջ կատարվող գործողություն։ Դուք ինձ տալիս եք, ես դուք ինձ կոդավորված տալիս եք, ես այն ապակոդավորում եմ և ինձ համապատասխան կոդավորված ուղացում եմ ձեզ։ Եվ սա անվերջ կատարվող գործընթաց է, մինչև որ մենք հասնում ենք մեր նպատակին և հասնումը դա այդ վերջնաբանում։ Մենք կարելի է այստեղ հարցնեմ։ Եթե դու գիտակցում ես, որ տվյալ հաղորդակցությունը քո վրա որևէ ազդեցություն կունենա, ու դու հասկանում ես, այդ դեպքում ազդեցություն թողնում ես ունենա, թե եթե դու հասկանում գիտակցում ես, ինքը չի կարող ազդեցնել, թե այնուամենայնիվ, եթե տեղեկատվություն ստացել ես, ունենա ազդեցություն քո վրա։ Այնուամենայնիվ, ինքը ունենում ազդեցություն։ Միգուցե չի ունենում այն ազդեցությունը, որ ուղարկողը ցանկանում է քեզ վերաբերել, բայց այնուամենայնիվ, ինքը ունենում ազդեցություն։ Մենք դա քննիքների մասին խոսելիս, ու մենք հասկանանք, որ օրինակ ֆեյքյուրը, որքան էլ որ դու լավ, այդ խոսենք այնտեղ ու մենք լավ, մի հատ հարց ստամ, խնդրում եմ պատասխանը ստանանք, հետագայում պարզ կլինի նորմալ է ամեն ինչ, թե ոչ։ Ուզում եմ հասկանամ, ինչ են ենթադրում սոցիոլոգները ասելով հաղորդակցային միջավայր։ Հաղորդակցային միջավայր։ Հաղորդակցային միջավայրը այն տարածքից սկսած մինչև սոցիալական մշակութային այն նորմերն են, որոնք ենթադրվում են հաղորդակցության միջավայրում, որոնք առկա են։ Այսինքն դրանք լինում են և ֆիզիկականի մասին չի էլի միայն խոսքը, դրանք լինում են և հաղորդակցություն ուղարկողի պարագայում և լինում են հաղորդակցություն ստացողի։ Լավ, ինձ թվում է հասկացա, շնորհակալություն։ Հա, դուք հետո կկարդաք կամ ես ինքս էլ կկարդամ, Վիկտորիա ջան, այն հարցերը, որոնք ընթացքում կառաջանան։ Շատ լավ, դեռ հարցեր չեն ուղարկել մեր մասնակիցները, եթե ինչ ես կեսից կընդհատեմ ձեզ։ Եղավ, ոնց անում։ Ճգնաժամային հաղորդակցության ռազմավարական քայլերը եկեք քննարկենք։ Բնականաբար ամեն ինչ սկսվում է պլանավորման գործընթացից։ Պլանավորման գործընթացի նախաձեռնում և համաձայնեցում, նախնական իրավիճակի նկարագրություն։ Ինչ իրավիճակ ունենք և ինչ իրավիճակ կենք ակնկալում, որ պետք է ունենանք հաղորդակցություն իրականացնելուց հետո։ Սա հետազոտությունների և իրավիճակի ուսումնասիրության պարագայում է միայն լինում։ Միգուցե ես որպես սոցիոլոգ մի քիչ չափազանցնեմ հետազոտությունների կարևորությունը, բայց հավատացնում եմ, որ այդպես չի, հենց հետազոտություններն են, որ տալիս են իրավիճակը, որը կա, չնայած ես կարծում եմ, որ մեր երկրում այդքան շատ ամեն դեպքում նրանց կարևորությունը չի նկատվում, բայց ամեն դեպքում պետք են հետազոտությունները, նույնիսկ ծայրահեղ կարճ ժամանակահատվածի դեպքում մեզ պետք են հետազոտություններ, որպեսզի հասկանանք, ուսումնասիրենք իրավիճակը և գնահատենք այդ իրավիճակը, ինչպես նաև գնահատենք արտաքին և ներքին վերլուծությունը իրավիճակի անենք։ Դա ուժեղ կողմերի, թույլ կողմերի հնարավորությունների և վտանգների վերհանումն է, որի օրինակը ես հիմա կբերեմ, ինչպես նաև այս փուլում ուզում եմ նաև նշել, որ փուլերը, որոնք ներկայացնում եմ, հաջորդական չեն, դրանք անընդհատ իրականացվող փուլեր են, որը որ պահին, որ մենք հասկանում, անընդհատ իրականացնում ենք իրավիճակի վերլուծություն, վերահսկողություն և հասկանում ենք, թե որ փուլը պետք է այստեղ առաջ գա։ Եվ հենց գործոններ, խնդիրներ, պոտենցիալ հետևանքներն ենք առանձնացնում, իսկ ինչ վերաբերում է SWOT վերլուծությանը, ես մի օրինակ եմ բերել, որը կարող է, որը բնորոշ կլինի օրինակ կորոնավիրուսին։ Մենք ուժեղ կողմ ունենք, որը մեր ֆինանսական ռեսուրսներն են։ Հաղորդակցության պլանավորման ընթացքում ենք ծառայում։ Ունենք թույլ կողմ, որը ոչ փորձառու աշխատանքային թիմն է։ Ունենք հնարավորություն այն հանդիսանում ամեր կապեր և համագործակցությունները և վտանք, որ քաղաքական դաշտում լարվածություն ունենք։ Սրանք այն չորս գործոններն են, որոնցից երկուսը պետք է փորձենք օգտագործել մյուս երկուսին չեզոքացնելու համար։ Ինչ կարող ենք մենք այստեղ անել։
Քանի որ ունենք բավականին ֆինանսական ռեսուրսներ եւ դրանք հանդիսանում են լուրջ գործոն, ինչպես նաեւ կարող ենք մեր կապերը եւ համագործակցությունները օգտագործելով փորձենք ինչ որ կերպ չեզոքացնել քաղաքական դաշտի լարվածությունը, կարող ենք ձեռք բերել փորձառու աշխատանքային թիմ։ Սա իրականացվում է հաղորդակցության պլանավորման ընթացքում։ Ես ուզում եմ ամեն յուրաքանչյուր հետ ինչ-որ մի օրինակ սրա հետ կապված մտածի, որպեսզի մենք փորձենք նաև սա անել մեր վերջում մենք ունենք, չէ՞, քննարկման ժամանակ։ Այո, իհարկե, մինչև հատկացնենք։ Հա, որովհետև բավականին հետաքրքիր, հուսով եմ այդ հետաքրքիր կանցնել։ Հաղորդակցության նպատակի հստակեցում։ Ինչ է իրենց ենթադրում մեր հաղորդակցության նպատակը։ Ինչի համար ենք մենք ուզում այդ հաղորդակցությունը իրականացնել։ Եվ այստեղ պետք է խոսենք չափելիության մասին։ Մենք ուզում ենք նպատակ ենք հետապնդում, որ կորոնավիրուսի մասին հասարակությունը ունենա բարձր տեղեկացվածություն։ Ինչ է նշանակում բարձր տեղեկացվածություն։ Որն է մեզ համար բարձր տեղեկացվածությունը։ Բարձր տեղեկացվածությունը այն է, որ պարզապես իմանան, որ գույություն ունի կորոնավիրուս, թե իմանան, որ կորոնավիրուսը կարող է բացասական հետևանքների բերել ինչ-որ պայմաններում, թե իմանան կորոնավիրուսի կանխարգելման եղանակները։ Բավականին բարդ է այս չափելիությունը անելը, բայց եթե չափելիություն չանես, դու չես կարող հասկանալ, արդյոք դու հասել ես քո նպատակին, թե ոչ։ Ինչպես նաև, այստեղ ժամանակի սահմանափակում պետք է դնենք։ Հաղորդակցությունը որքան էլ ճգնաժամը փոխի իր ուժգնության աստիճանը, հաղորդակցությունը չի կարող ամբողջությամբ ամբողջ ժամանակահատվածով գնալ, մինչև անհիշելի տարիներ, ու առհասարակ ինքը չի կարող լինել մշտապես նույնը։ Հետևաբար մենք ցանկացած նպատակի համար պետք է ունենանք այդ ժամանակի սահմանափակում։ Օրինակ, մեկ շաբաթվա ընթացքում մենք տեղեկատվություն ենք փոխանցում, որ գոյություն ունի առհասարակ կորոնավիրուս։ Հաջորդ շաբաթ մենք տեղեկացվածություն ենք ուզում բարձրացնել դրա հետևանքների մասին, ու այս ամենը իհարկե չափելիության ու իրատեսականության սահմանում։ Որովհետև չենք կարող դնել պարզապես ոչ իրատեսական նպատակներ, դրանք պետք է հստակ հասկանանք, արդյոք մենք դրանց կհասնենք, թե ոչ։ Իրատեսականը բավականին բարդ է մի քիչ սահմանելը, օրինակ կարող է լինել մեզ համար իրատեսական, որ պատերազմի պայմաններում որևէ ծնող հերախոսազանգ չկատարի իր մարտական գործողությունների շրջանում գտնվող զինվորներին։ Որքանևէ սա իրատեսական, որքան էլ որ մենք տեղեկացնենք, որ դա ունի բացասական հետևանքներ, այնուամենայնիվ հասցնել դա զրոյի այն պարագայում, երբ և ծնող ունի հեռախոսի հնարավորություն, և զինվոր ունի մարտական գործողություններում հեռախոսից օգտվելու հնարավորություն, դա իրատեսական չի պատճառված, որովհետև բավականին այլ գործոններ են հանդիսանալու այդ ընթացքում, ունեք երկար ժամանակ զինվորի հետ չխոսալը, որը չի կարող ապահովել այս իրատեսականությունը։ Մենք կարող ենք դա հնարավորինս նվազեցնել, մենք կարող ենք տեղեկատվության բարձրացնելով դա հնարավորինս փորձել հասցնել բավականին նվազ աստիճանի, բայց իրատեսական չի, որ սա ամբողջությամբ կլինի հատկապես մեր հասարակության պայմաններում, որովհետև մեր հասարակության մասին ենք մենք խոսում։ Դա կարող է աշխատել, օրինակ, Ամերիկայի Միացյալ Նահանգների ինչ-որ մի խմբի պարագայում, բայց ամբողջությամբ մեր հասարակության պարագայում կարծում հասկանում ենք, որ այս պայդրությամբ դեռևս այն իրատեսական չի։ Համապատասխանություն տվյալ գերատեսչությանը։ Ինչ գերատեսչություն է զբաղվելու այն գործողություններով, այն հաղորդակցությամբ, որը ընթանալու է։ Օրինակ, առողջապահության համակարգի դեպքում դժվար թե կենտրոնական բանկը զբաղվի, բայց կենտրոնական բանկը կարող է հանդիսանալ միջնորդ, օրինակ տնտեսական հետևանքների մասին խոսելու պարագայում։ Թե որ գերատեսչությունն է զբաղվելու եւ արդյոք բոլոր գերատեսչությունները պետք է ներգրավված լինեն, կարծում եմ, որ բնականաբար այդպես պետք է լինի։ Բայց հստակ, թե որը ոնք են զբաղվելու, պետք է պլանավորման ընթացքում անպայման իրականացվի։ Համապատասխանություն սեփական հանրությանը։ Սրա մասին արդեն խոսեցի, որ առհասարակ պետք է մենք ուսումնասիրենք մեր հանրությունը, թե որոնք են մեր հանրության բնորոշումները։ Մենք չենք կարող ինչ որ մի ռազմավարություն Ֆրանսիայի քաղաքականության մեջ ներդրված բերել եւ փորձել կիրառել մեր հասարակության վրա, որովհետեւ այս պարագայում պարտադիր կլինեն գործոններ, որոնք կխանգարեն
Ուստի մեր հասարակության ուրիշ է, Ֆրանսիայի ուրիշ է։ Ցանկացած ծրագիր ներդնելիս էլ պիտի անպայման այդ տեղայնացումը գոնե ապահովվի։ Իսկ կորոնավիրուսի դեպքում դա բավականին բարդ էր, որովհետև բոլորի համար էր դա նորություն եւ պատրաստի որևէ բան վերցնելը եւ տեղայնացնելը մեր հասարակության համար շատ ավելի անիրատեսական կարող է լինել։ Արդեն խոսեցինք շարունների հստակեցման ու վերլուծության մասին, պիտի մշտապես հիշել, որ տարբեր խմբեր տարբեր կերպ են ընկալում միևնույն հաղորդակցությունը։ Ես այլ կերպ եմ ընկալում, որովհետև ունեմ այլ կրթություն, այլ տարիք, այլ նախասիրություններ։ Վիկտորիան բնականաբար այլ կերպ է ընկալելու այդ միևնույն հաղորդակցությունը, եւ պետք է այստեղ հասույ առնել աշխարհագրական բնութագիր, դեմոգրաֆիական բնութագիր, բարքագծային եւ հոգեբանական բնութագիր։ Աշխարհագրական բնութագրի դեպքում մի օրինակ բերեմ, որ Ավստրիայի իշխանություններին մեղադրեցին կորոնավիրուսի համավարակի ճգնաժամային հաղորդակցության պայմաններում Ավստրիայի իշխանություններին մեղադրեցին նրա համար, որ ռասայական խմբերին, օրինակ, եթե չեմ սխալվում, այնտեղ հենց շատ փոքրիկ եզդիական համայնքներ, բնականաբար դրանք մեծ չեն, շատ փոքրիկ են, բայց որոնց շրջանում կորոնավիրուսը բավականին ակտիվորեն տարածվեց։ Եվ իշխանությունները մեղադրեցին, որ հաշվի չեն առել հաղորդակցությունը իրականացնելիս նրանց աշխարհագրական բնութագիրը, նրանց դեմոկրատիական բնութագիրը, նրանց մշակութային առանձնահատկությունները եւ բնականաբար բարքագծային առանձնահատկությունները, որոնք կատեգորիկ տարբերվում են հենց օրինակ ավստրիացիներից կամ թեկուզ եւ հայերից։ Իսկ պետք է հաշվի առնել բոլոր խմբերի համար, թե ինչպեսի հաղորդակցություններ դու իրականացնում։ Ճգնաժամային հաղորդակցությունում լիազորությունների հստակեցում։ Պլանավորման ընթացքում շատ կարևոր է թիմա կազմավորումը։ Սուոթի ընթացքում նշեցինք, որ շատ հավանական են մենք ունենք այդ ռեսուրսը թիմակազմավորման համար, եւ պետք է այստեղ հասկանանք, արդյոք բավարար են, արդյոք բավարար չեն, պետք է հստակ սահմանել դերերը եւ պարտականությունները։ Բնականաբար, երբ որ ճգնաժամային հաղորդակցությունը իրականացվում եւ միգուցե այդտեղ արտակարգություն լինի, ռազմական դրություն լինի, առաջ են գալիս պաշտոնական եւ ոչ պաշտոնական պատասխանատվությունների բաշխումը։ Տեսաների եւ ոչ տեսաների գործող անձինք։ Սրանք կարող են հանդիսանալ օրինակ տեղական ինքնակառավարման մարմինները, որովհետեւ եթե իրականացվում է պետական մակարդակով, որևէ ինստիտուտի մակարդակով հաղորդակցություն, չեն կարող ոչ տեսաների գործող ենթակառուցվածքները պարզապես մնալ ստվերում։ Դրանք կարող են գործել այնուամենայնիվ լինել ոչ տեսաների, սակայն դրանք կարող են մեր գյուղապետել, գյուղապետարանի ինքից որոշակի աշխատակիցներ, որոնք պետք է կրող լինեն այդ հաղորդակցությանը։ Մշտապես կապը պահպանեն այն ինստիտուտի հետ, որ իրականացնում է հաղորդակցությունը, եւ միգուցե ոչ տեսանելի լինեն հասարակության լայն շերտերի համար։ Ճգնաժամային իրավիճակում հաղորդակցության անմիջական փոխանցողի բնութագիրը։ Ինչպիսին է լինելու այն անձը կամ անձինք, ովքեր մեզ անմիջական փոխանցելու են ճգնաժամային իրավիճակի մասին որոշակի տեղեկատվություն։ Մեզ մոտ, օրինակ, կորոնավիրուսի դեպքում հիմնականում տեղեկատվության փոխանցումը առողջապահության նախարարներ հանդիսանում, արտակարգ իրավիճակների նախարարությունից անձինք էին հանդիսանում, վարչապետներ երբեմն հանդիսանում։ Եվ այստեղ շատ կարևոր է հասկանալ, արդյոք տվյալ անձը ունի այն բնութագիրը, որը մենք ուզում ենք ասոցացվի տվյալ հաղորդակցության հետ։ Այստեղ չեն կարող լինել ու չպիտի լինեն այնպիսի անձինք, ովքեր վստահություն չեն ներշնչում հասարակությանը, որովհետև հաղորդակցությունն ու տեղեկատվությունը անմիջապես ասոցացվելու է տվյալ անձի հետ։ Պատերազմի դեպքում այստեղ Արծիվ Հովանեսյանն էր հիմնականում հանդիսանում, ու դրա մասին էլ մենք քննարկենք, թե ինչու ու ինչպես կարող է լինել այդ։ Քայլերից են հանդիսանում պատերազմ կետերի ձևակերպումը, որովհետև ցանկացած պլան իր մեջ ներառում է փոքրիկ նպատակներ, փոքրիկ պատերազմ կետերակներ, որոնք հստակ պետք է ունենան ժամանակացույց եւ ռեսուրսներ, եւ ընթացքում մշտապես վերանայվեն, վերագնահատվեն ու վերահսկողության իրականացման իրականացվեն։ Ինչպես նաև միջանկյալ շտկումներ, հատկապես երբ ճգնաժամը բավականին հանկարծակի է վերահսել,
պետք է այստեղ հասկանալ, որ հնարավոր չի ունենալ որոշակի շփումների, հնարավոր չի պլանավորման գործընթացը ունենա որոշակի շփումների կարիք, որովհետև դրանք մշտապես արկա են լինում։ Տարբեր գործոններ են հանդիսանում։ Հասկանում ենք, որ այն ժամանակահատվածը, որը մենք ներառել ենք օրինակ տեղեկատվության բարձրացման, ինֆորմացիայի մակարդակի բարձրացման համար, միգուցե այդ ժամանակահատվածը մենք շատ լայն ենք վերցրել ու մենք չենք կարող ճգնաժամը հասցնել ճգնաժամի վերաբերյալ ինֆորմացկատությունը այդ բարձր ժամանակահատվածում անել, որովհետև մենք պետք է անցնենք այլ քայլերի։ Ու միգուցե այդտեղ բավականին բարձրություններ առաջ կան ու փորձենք ավելի շտապ իրականացնել այդ ամենը։ Ոստիկ իրականացվելի գործողություններն են, հստակ գործողությունները, ֆանցիզները, սպասվող արդյունքների կանխատեսումն ու ակնկալումը, որոնք մենք ակնկալում ենք առհասարակ տվյալ պլանավորման գործընթացից։ Դե ռեսուրսների եւ ժամանակացույցի մասին արդեն նշեցինք։ Մի փոքր խոսենք այն գործիքներից, որոնք կիրառվում են տեխնաժամային հաղորդակցության պարագայում։ Իհարկե, սրանք կիրառվում են ոչ միայն տեխնաժամային հաղորդակցության պարագայում, այլ առհասարակ հաղորդակցության պարագայում։ Նրանք կարող են լինել վերբալ, գրավոր եւ բանավոր։ Եթե քիչ է կորոնավիրուսի դեպքում, երկուսն էլ բավականին հաճախ կիրառվում էին, նույնիսկ մեքենաներ էին անցնում արտակարգ իրավիճակների ինտակալության տակ գտնվող, ովքեր մեզ պատմում էին, որ ասում էին, իրազեկում էին կորոնավիրուսի բացասական հետևանքների մասին։ Եվ դրանք նույնպես պետք է մշտապես վերանայվեն, վերագնահատվեն, արդյոք ազդեցություն գործում են, թե ոչ, եւ գրավորը ես ինքս հիվանդանոցներում, պոլիկլինիկաներում ես նկատում եի, որ գրավոր տեսքով կան են պլակատները, որոնք ինֆորմացիա են տալիս։ Վիզուալը վերջին տարիներին ամենաշատ կիրառվող եւ արդյունավետությունը ամենաբարձր գնահատող գործիքներից մեկն է հանդիսանում, որովհետև այն առհասարակ կրճատում է տեքստային հաղորդակցության ծավալը, երկարաժամկետ տպավորություն է ավելի գործում անձի հիշողության մեջ, մենք շատ ավելի հավանական է, որ կտեսնենք որոշակի պատկերներ եւ դա կտպավորվի մեր մեջ, քան մենք մի 10 տողանի ինչ-որ տեքստ կկարդանք։ Կարճաժամկետ հիշողությունը մեկ անգամի ընթերցման պահպանվում է տեքստի 7%-ը, այնինչ վիզուալի դեպքում դա շատ ավելին է, նույնիսկ 90%-ը մոտավորապես։ Պատկերները մշակվում են մեզ մոտ, մեր ուղեղում շատ ավելի արագ, հազարավոր անգամներ արագ։ Մենք պարզապես կարող ենք ինչ-որ պատկեր տեսնելիս տպավորել այն, իսկ տեքստից մեկ բառ նույնիսկ չտպավորել, եթե մենք պարզապես ակնթարթենք նայում։ Ու բնականաբար ճգնաժամային պայմաններում երբեմն մեր նպատակն է լինում հուզական արտական կատնացնել, եւ դա իրականացվում է վիզուալ հաղորդակցության միջոցով։ Վիզուալը շատ արագ հուզական արտականքի արտացնում ու միանգամից տպավորում է անձի մեջ։ Վերբալի եւ վիզուալի համադրություն։ Այստեղ մենք տեսնում ենք այն երկու հիմնական տեղեկատվության միջոցները, որոնք բավականին հաճախ նույնիսկ քրթական կենտրոններում, առողջապահական կենտրոններում, տարբեր բանկերում եւ որոշակի այլ հաստատություններում կային, որոնք են ավելի, որն է ըստ ձեզ ավելի տպավորիչ եւ ոչ ավելորդ ժամանակ վատնելու առումով։ Բնականաբար ինձ թվում է կարող ենք բոլորս էլ պատասխանել, որ երկրորդ նկարն է, որը պարզապես նայում ենք ու միանգամից հասկանում ենք, որ հա մի քանի թիվ է, մի փոքր տեքստ է, որը հնարավոր է նույնիսկ չկարդանք, բայց եթե մենք գիտենք, որ գոյություն ունի կորոնավիրուս, հստակ մենք ավելի կհասկանանք, որ խոսքը դրա մասին է գնում, ու պարզապես կտեսնենք, որ պետք է մինիմում 1.5 մետր հեռավորություն պահպանել։ Իսկ ձախի դեպքում ինչ որ մեկը հավես կունենա կարդալու, ինչ որ մեկը չի ունենա կարդալու ու շատ կգրին են մարդիկ, ովքեր կկարդան։ Բնականաբար հստակ կան մարդիկ, ովքեր նախընտրում են տեքստը եւ ստացի մարդիկ կկարդան, կարող ենք ասել։ Ինչպես խելացի մարդիկը կարդան, ասում եմ։ Հա, կամ միգուցե խելացի, միգուցե մարդիկ, ովքեր այդ պահին ժամանակ կտրամադրեն դրան։ Իսկ մարդը, ով օրինակ անցնում է բանկով, ինչ որ արագ գործ ունի անելուց, իսկ նայում է, թեթև ընդհանրեն նայում է, ինչ որ մոտավոր հասկանում է, իսկ այս տեքստը կարող է կարծա դիմեք ուսկի հա լավ գիտեմ, ու տենց այդքան երկար չկարդա, բայց հա իհարկե, եթե տեքստը կա ու դու լուրջ ես վերաբերվում վիրուսին առհասարակ, պիտի կարդաս դա, եթե խելացի մարդկանց մասին է խոսքը։
Վիզուալ հեղաշրջումը բնորոշվում է որպես վիզուալ հաղորդակցության լայնամասշտաբ կիրառում ու աճման միտումներ։ Այս երկու պատկերները պատերազմի մարտական գործողությունների ժամանակ մեզ տեղեկատվություն էին փոխանցում այս պատկերները։ Ադրբեջանի կորուստների մասին վիզուալ բավականին հստակ տեղեկատվություն տալիս էին այս երկու պատկերները։ Թվեր էին, նույնիսկ այս տակի բառերը միգուցե չկարծես, բայց մոտավորապես արդեն պատկերներից տեսնում ես, որ այնտեղ ATS է, այնտեղ ինչ-որ ուղղաթիռը, ինքնաթիռը և մնացածը, հա, այստեղ զրահատեխնիկա և միգուցե նույնիսկ չկարծես ներքևի պատկերները, բայց արդեն հասկանաս, որ 80 զրահատեխնիկա, 1 ինքնաթիռ ու միանգամից դու տեսնում ես դա։ Ու էլ այնտեղ գրված լիներ, օրինակ 49 անօթաչու ինչ-որ երկար նախադասություններ, շատ ավելի քիչ է հավանական, որ դու կարծայինք, քան այսպես։ Եվ այս քարտեզները, որոնք գտնում մեզ բավականին ծանոթ են, ու եթե չեմ սխալվում, պատերազմի առաջին շաբաթից հետո կամ ավելի ուշ էս քարտեզները առաջ եկան, նախքան այդ մեզ մոտ մի քիչ ավելի անորոշ իրավիճակ էր, ու այդ անորոշությունը եկան ծածկելու այս քարտեզները, կամ ներածնելու այս քարտեզները։ Քարտեզները հստակ էլի մեզ ասում են, որ բնականաբար շատ ավելի լավ է, որ մենք քարտեզով ենք տեսնում, են կարմիր մասերը, որոնք վերահսկվում են հակառակորդի կողմից, շատ ավելի պատկերավոր, միանգամից նայում ենք, իսում ենք այստեղ, այնտեղ հստակ պատկերացում ենք կազմում, քան անդակ լիներ տեքստի մակապակով։ Այստեղ ուզում եմ նշել, որ օրինակ Սիրիայի պատերազմի ընթացքում շատ ավելի հաջող են այս քարտեզները թարմացվում, քան մեր դեպքում մի փոքր կարծում եմ սրանք ուշ առաջ եկան, բայց էլի հստակ ինֆորմացիա փոխանցող հանդիսանում։ Տեխնաժամային հաղորդակցության սկզբունքները։ Սեփական հասարակության բոլոր շերտերի տիրապետում և տիպաբանում, համագործակցություն գիտական հանրույթի հետ արժեքավոր դատողությունների դիցվելման նպատակով, գիտեք, մեզ մոտ գիտական հանրույթը այնքան առանձնացված է պետական ինստիտուտներից, ու դա բնականաբար ոչ դրական արձագանքում և միայն այս իշխանության կամ նախորդի պարագայում չի։ Մշտապես մեզ մոտ այդ գիտություն և պետական ինստիտուտներ համագործակցությունը բավականին թույլ է իրականացվում քաղաքականության մեջ, թվում է, թե գիտությունը մշտապես որոշակի արժեքավոր տեղեկատվություն է ստանում, բայց դա չի օգտագործվում որևէ կերպ։ Եվ տեխնաժամային հաղորդակցության պայմաններում շատ լավ է, շատ կարևոր է, որ մենք փորձենք գիտական հանրույթը բերել առաջ և փորձենք օգտագործել այդ ռեսուրսը, որովհետև այդ ռեսուրսը իրականում մեզ կարող է բավականին հստակ ինֆորմացիա տալ, որովհետև տարեկան շատ մեծ հետազոտություններ են իրականացվում, որոնք շատ հավանական է, որ հենց այդ տեխնաժամային հաղորդակցությունը, ես վստահ եմ, որ հիմա էլ կորոնավիրուսի և պատերազմի ընթացքում որոշակի հետևանքների միգուցե կամ հարասարակ հաղորդակցություն իրականացնելու պրոցեսի հետ կապված հետազոտություններ իրականացվում են, որոնք ցավոք սրտի թղթի վրա են մնում և ոչ այնքան լավ են գործողության մեջ դրվում։ Շատ կարևոր է, որ այս ընթացքում մենք հասկանանք, մենք բերենք այն մարդկանց, ովքեր շատ ավելի կոմպետենտ են, միգուցե քաղաքականության մարդիկ չլինեն, միգուցե դրանք լինեն գիտության, միգուցե առհասարակ այլ ոլորտի մարդիկ լինեն, բայց այն մարդկանց դատողությունները, որոնք արժեքավոր կլինեն մեզ համար, դա շատ կարևոր է իրենց ներգրավելը, ստեղծեք և ինքներդ հանդիսացեք հավաստի տեղեկատվության աղբյուր։ Հավաստի տեղեկատվության աղբյուր ֆայլենս ընդհատում է հապանցիկություն, օպերատիվություն, որովհետև երբ դու ինքդ չես հանդիսանում հավաստի տեղեկատվության աղբյուր փոխանցող ինստիտուտ և դու ես իրականացնում ճգնաժամային հաղորդակցությունը, այդ պարագայում շատ ավելի հավանական է կեղծ լուրերը կսկսեն տարածվել։ Շատ կարևոր է այստեղ վստահությունը, թե արդյոք հասարակությունը նախքան է քեզ վստահել, նախքան ճգնաժամի սկիզբը վստահել ես ու իր համար հանդիսացել, թե ոչ, կամ միգուցե ճգնաժամը եղել է և հետո ես դու փորձել վստահություն մեջ ընչել հասարակության մեջ, որովհետև իրականում ճգնաժամային պայմաններում հասարակությունը երկու մասի է բաժանվում, լինում են նրանք, ովքեր պարզապես ուզում են վստահել քեզ, հակված եմ վստահել այդ ստրեսային պայմաններում և լինում են նրանք, ում ավելի բարդ է վստահություն ներշնչելը։ Ներգրավել հասարակությանը հաղորդակցության գործընթացում որպես գործընկեր, նրան որպես գործընկեր դիտարկելը։ Սա ինչ է ենթադրում, որ դու հանդիսանում ես այն անձը, ով նույնպես պետք է փոխանցի հաղորդակցությունը իր ողջիններին,
կամ տարածիր այն հաղորդակցությունը, հաղորդագրությունը, որը ինստիտուտը քեզ փոխանցում է։ Ու շատ կարևոր է, որ այստեղ փորձենք այնպես անել, որ հասարակության մեջ տարանջատում չլինի։ Օրինակ, եթե մենք ասում ենք, որ դիմակ չդնողները մեր թշնամին են, այդպիսի սոցիալական համերաշխությանը խաթարող արտահայտությունները բնականաբար բացասական են անդրադառնում և պետք չի դրանք լինել։ Անորոշությունը տեղեկատվության սղությունը լավագույն առիթն կեղծ լուրերի տարածման համար։ Սա արդեն նշեցի, որ դա այո, երբ մարդը գտնում է անորոշության մեջ, շատ ավելի հավանական է, որ ինքը կփորձի կեղծ լուրեր փնտրել, ինչ-որ մի տեղից ինչ-որ ինֆորմացիա։ Եվ պատերազմի ընթացքում դա տեղի ունեցել և կորոնավիրուսի ընթացքում։ Մենք փորձում ենք ինչ-որ մի տեղից ինֆորմացիա փնտրել, որովհետև պարզապես չունենք ինֆորմացիա։ Շահագրգիր կողմերի հետ մշտական հարաբերությունների պահպանում։ Սա հենց այն ինստիտուտներն ու ենթակա համակարգերն են, որոնք պետք են միասին համագործակցություն կատարեն։ Հենց նույնը տնտեսական ոլորտի, սոցիալական ոլորտի, բոլորան նախարարությունները կամ միգուցե բժշկական հաստատություններն են, ովքեր մշտապես պետք է ներգրավված լինեն տվյալ հաղորդակցության գործընթացի մեջ, որովհետև անմիջական կրողն են հանդիսանում, որովհետև անմիջական մասնակիցն են հանդիսանում հաղորդակցության։ Եվ հա, սոցիալական համերաշխության աստիճանը մշտապես պետք է վերահսկել, եւ այդ պատկանելության զգացողությունը դու պատկանում ես այն շերտին, որը հնարավոր է վտանգվի։ Դու պատկանում ես այն շերտին, որը պիտի կանխի։ Կեղծ լուրերը ճգնաժամային հաղորդակցություններում։ Կեղծ լուրերը չեն հանդիսանում միայն այն լուրերը, որոնք ամբողջությամբ չեն համապատասխանում իրականությանը, դրանք նաև այն լուրերն են, որոնք մասնակիորեն չեն համապատասխանում իրականությանը։ Թվում է, թե 7-ը, սա մի քիչ միջազգային և ոչ այդքան թարմ ինֆորմացիա է, և թվում է, թե 97%-ը առհասարակ վիրտուալ տիրություն և մարդկանց։ Սոցիալական մեդիայում ավելի հավանական է, որ կճանաչեն կեղծ լուրը և կընկալեն, բայց այդպես չի։ Իհարկե հասարակությունները ևս տարբեր են, և մենք միգուցե տարիքային առումով մի քիչ ավելի հավանական է, որ կհասկանանք, որ կեղծ լուրի մասին է խոսքը գնում, և չենք լինի դրա թիրախը, բայց տարիքի կրթության զբաղվածությունից կախված շատ տարբեր են մարդկանց ընկալումները կեղծ լուրերի վերաբերյալ։ Կեղծ լուր կարող է լինել նաև պարզապես, երբ կարթում ենք և ցանկալի դիրքորոշման է տարած այդ լուրը, այսինքն ամբողջությամբ դու հասկանում ես, որ սա ինչ-որ մեկի ցանկալի դիրքորոշման է տարված, այլ ոչ թե իրականությունն է կարող, ու քեզ այդ դիրքորոշման արդեն ապակողմնորոշում է հանդիսանում։ Կան ներկայացված չէ լիարժեք, պարզապես նա լիարժեք ներկայացված չէ, ու թվում է, թե անմեղը, սակայն երբ որպես մասնագետ փորձում ես ոլորտ, ոչ միայն մեդիա դիտի մասնագետ, այլ առհասարակ ոլորտի մասնագետ, երբ փորձում ես խորանալ լուրի իսկության մեջ, հասկանում ես, որ իրականում դա այդքան էլ անմեղ լուր չէ։ Ես ուզում եմ ձեզ հարցնել, երբևէ կեղծ լուրեր տեսնելիս դուք հաճախո՞ւք ռիպորտ անում, երբ հասկանում եք, որ դա կեղծ լուր է, սոցիալական ցանցերի մասին է խոսքը գնում։ Կներեք, ինչ անում նորից։ Ռիպորտ անել, որ այսինքն review թողնել, որ տվյալ լուրը կեղծ է։ Օրինակ Facebook-ում դուք տեսնում եք լուր, կեղծ է, նայում եք, ասում եք, why fake հա, առաջ է գնում, որը դուք հետ արել եք այդ review-ն, թողել եք, որ Facebook-ը սա կեղծ է։ Օրինակ ես նայած, եթե որևէ անոնով sense, ասեմ, չակրտա, որ անոնով լրատվամիջոցը, որ հայտնի է որոշ չափով, թե ինչ-որ գրումա, հա, գրումա, կեղծ է, բայց օրինակ այդ ցնկային կայքերը բան, այդտեղ չեմ գրում։ Հա, դրանք չեկան, բայց դրանք ավել շատ են, չէ, երևի ամեն դեպքում։ Իսկ մյուսները։ Մյուսներից Միլենան գրել էր, որ հազվադեպ, ես մի անում եմ իր կարծիքին, իմիջայլոց ես եմ հազվադեպ ռիպորտ անում։ Հա, բայց իրականում, եթե մենք մասսայական անենք այդ ռիպորտը, այլ ոչ թե կարդանք, ասենք, «Բա, ես ինչ անկապ կայք հա, կեղծ լուր է տարածում», միգուցե իրականում դրանք ինչ-որ ձևով է թվային ազդեն։ Այսինքն Facebook-ը ամեն դեպքում հաշվի է առնում ու երբում լինում են դեպքերի հարկեր, երբ բավականին շատ այդ բողոքների, այդ ռիպորտների, ռիվյուների հաշվին, պարզապես Facebook-ը արգելափակում է։ Բայց ամեն դեպքում մենք շատ քիչ ենք անում։ Մենք լսել եմ Անդրիետա, որ իրականում եթե ինչ-որ քաղաքական բնույթի կամ էթնիկ կամ
ազգային բնույթի հիմնախնդրի շուրջ ես report անում, բնականաբար անում են տվյալ էթնիկ միավորումները, ազգային փոքրամասնությունները, կամ եթե օրինակ Թուրքիայի խնդիր նաև հայերն են report անում, Facebook-ը բնականաբար այստեղ տեսնում է հստակ ազգային որոշակի անհամաձայնություն, իրենց համար, այսինքն Facebook-ի ղեկավարության համար այդ երևույթը դառնում հետևյալ կերպ է ձևակերպվում, որ սա ուղղորդված report է, այսինքն մի էթնիկ խումբ կամ մի ազգային խումբ միմյանց ասելով, այսինքն ես գուցե այդպես չկարծեմ, բայց իմ ընկերը կամ իմ հոր եղբայրը ինձ խնդրի եւ ես դա անեմ, այստեղ փաստացիորեն որոշակի մարդու իրավունքների խախտում կա, այսինքն գուցե դու դա այդ քայլը report-ի անում ես չգիտակցված, եւ Facebook-ը շատ դեպքերում դրան տեղի է տալիս եւ դա ինքը հաշվի չի առնում որպես հիմք, նենց որ այս մի խնդիրը կա եւ երբ որ այս խնդիրը բարձրաձայնվեց մեր հանրության շրջանակներում որպես Facebook-ի policy մի մաս, ստացվեց այնպես, որ Հայաստանից բավականին քիչ սկսեցին report անել կապված հենց նման մեծ կարևորություն ունեցող հարցերի շուրջ։ Ես էլ ուզում եմ ավելացնել, որ հենց պատարագի շրջանում, երբ որ շատ սկսեցինք խմբեր էինք բացել, wanted report-ներ էինք անում, Facebook-ն ինձ զգուշացրեց, որ image-ը կփակվի, եթե ես շարունակեմ report անել, այսինքն դա էլ պետք է լիմիտով լինի, էլի։ Անթադ report-ը լանես, դու հայտնվում ես էլի թիրախում ու կապ չունի ոնց։ Հա, այսքան դա էլ ամեն դեպքում իրականում լուծում չի fake news-երի խուսափելու, իրականում լուծում չկա, ես կարծում եմ fake news-երի խուսափելու համար ու առասպարը կամ դրան promote անելու առումով։ Ու այստեղ առաջարկում է պարզապես նստել ինտուիցիային, դա այդքան էլ գիտական չի հնչում, բայց ամեն դեպքում փորձել վստահել արդյոք թերահավատորեն փորձել մտածել, արդյոք դա արժանահավատ ինֆորմացիա է թե ոչ։ Եվ փորձել պարզապես կարդալ օրինակ կոմենտները, տեսնել մարդիկ ինչ են կարծում, միգուցե այնտեղ լինեն մարդիկ, ովքեր շատ ավելի դիտում են տվյալ ինֆորմացիային եւ կարծում են, որ ուղղակի պետք է մաքսիմալ դիսլայք տալ բոլոր, հա, ուղղակի պետք է մաքսիմալ միլենան է ասում, ու պետք է ամեն դեպքում փորձել դրանք հնարավորինս, հա, դիսլայք տալ կամ էլ կամ էլ պարզապես նայել են մեկնաբանությունները, արդյոք արժանահավատություն ներշնչում է թե ոչ, որովհետև մեզից ոչ բոլորը կարող են գնալ դրա հետքերով, փորձել պաշտոնականը ստանալ, փորձել հասկանալ արդյոք դա fake է թե ոչ։ Fake-ի լուրերը կարող են նաև դնել օրինակ հնի արդիականացում։ Ես ես վերջերս եմ նաև տեսել, որ օրինակ 2.5 տարի առաջ, արդեն երևի 3 տարի առաջ վարչապետի հրաժարական լուրը տարածում են, ինչ գնագնդի էֆեկտով տարածվում է, ու ասում են, որ վարչապետը հրաժարական է ներկայացրել, բայց դա իրականում 2.5 տարվա ինչ որ ինֆորմացիա է, թվում է թա fake չէ, այսինքն տեղեկատվությունը իրական եղել է ու դա իրականության համապատասխանում է, բայց 2.5 տարին բնականաբար դրանից առաջ այդ լուրը որևէ մեկին չի հուզում, բայց ավելացնում է ու կոմերցիոն ինչ որ նպատակներ կարող է հետապնդել, ոչ միայն քաղաքական, քարոզչական կամ շահերի բախման, այլ առհասարակ դա կարող է հետապնդել որոշակի կոմերցիոն նպատակներ ու փորձում են ուղղակի հետաքրքրություն առաջացնել այդ միջոցով, բայց իհարկե դա fake է, որովհետև այս պայծառությամբ նման բան գոյություն ունի։ Կարող է լինել fake-ը նոր օրակարգի առաջ բերման նպատակով։ Ու այստեղ ուզում եմ հաշվի առնել, որ fake կարող է fake լուր կարող է թողնվել, այսպես ասած, ոչ միայն ընդդիմադիրների կամ քաղաքական ինստիտուտների շահերից բխման առումով, ոչ միայն ընդդիմադիրների կողմից, այլ նաև հենց օրինակ իշխանաբար քաղաքական գործիչների կողմից, որովհետև պետք է այլ օրակարգ կամ միգուցե պետք է պարզապես հասկանալ տվյալ լուրի մասին, միգուցե դա fake չի, այս պայն fake-ի հետո fake չի լինելու, բայց մենք դրա fake-ն ենք փորձում առաջ տանել եւ հասկանալու համար արդյոք հասարակությունը ինչ կարծիք ունի տվյալ լուրի վերաբերյալ։ Միգուցե ինչ-որ բան ենք ուզում փորձել ու դրա fake-ն ենք թողնում, որպեսզի տեսնենք այս օրակարգը ինչպիսի արձագանք է ստանում հասարակության շրջանում։ Սա նշանակում է, որ պարտադիր չի, որ fake լինի այդպես վատ մարդկանց կողմից կամ չնոման բաներ, այլ առհասարակ միգուցե դա ինչ-որ նոր օրակարգի առաջ քաշելու
համար է, միգուցե նաև նրա համար է, որ մենք ուզում ենք հին որևէ օրակարգ մոռանալ։ Օրինակ, գազի թանկացման մասին ինչ որ fake news կա, եւ մենք ուզում ենք հասկանալ ինչ ազդեցություն է գազի օրակարգը, որ դա չեզոքացնի, որևէ ավելի կարևոր հարց։ Դա կարող է լինել, օրինակ, չգիտեմ, քաղաքական ինչ որ հարց։ Քաղաքական ինչ որ հարց կա, որը հասարակության շրջանում sense true լուրջ առիթ է հանդիսացել քննարկելու, բայց մենք ուզում ենք այդ գազի թանկացման վերաբերյալ հարցը դնել fake լուրի անվան տակ, որ մարդիկ դա քննարկեն։ Քննարկեն, տեսնեն, փորձեն մոռանալ այն լուրը, որը իրականում պետք չի այդքան շատ քննարկել։ Trolling եւ bullshit-ի մասին կարծում եմ բոլորս էլ էլի շատ ականատես եղանք պատերազմական գործողությունների ընթացքում։ Ես այստեղ հիշում եմ շատ ոչ այնքան հաճելի փորձը ազնիվի հետ կապված պատերազմական գործողությունների ընթացքում, ով գերի էր, եւ այդ գերուն մենք պարզապես ծաղրեցինք, պարզապես ծաղրեցինք բոլորը, բոլորս ու առանց իմանալը, որ իրականում դա գերի եղել, ես կարծում եմ այստեղ պարզապես պետք էր մի քիչ ավելի հստակ ու օպերատիվ արձագանք համապատասխան մարմինների կողմից, որը ցավոք ստի մի քիչ ուշ եղավ, եւ մենք այս վերջին շրջանում, երբ որ Հայաստան էին վերադարձել, եւ մենք կարծես մի տեսակ այդ մեղավորության զգացում իրականում չունենք էլ այդքան, որովհետեւ մենք ամբողջ ազգով դա քննարկման առիթ դարձրեցինք, ու դա հենց այդ trolling-ի օրինակներից մեկն է, որը շատ բացասական ազդեցություն է ունենում ոչ միայն մեզ վրա որպես հասարակություն, այլ նաև առհասարակ թշնամական կողմի տեսանկյունից, որ ինչպես են վերաբերվում իրենց գերուն, կամ հենց բնականաբար տվյալ կնոջ տեսանկյունից շատ դատապարտելի էր այս այդ օրինակն է, որը մենք փորձում էինք արդարացնել հնարավորինս մեր fake բնորոշումը տալու համար, փորձում էինք ասել, որ այս մարդը հազար տեղ նույնն է, սա fake է, այս կինը իրականում չկա, ոնց կարող էր տենց խոսել, ընդհանրապես հայերեն, ռուսերեն լավ չէր խոսում, հայ նման չէր խոսում, եւ մենք փորձում էինք դա արդարացնել, որովհետեւ իրականում չունենք այդ պահին այդ օպերատիվ ինֆորմացիան չեղա, որ մենք փորձենք հակառակը մտածել։ Ու պատերազմական գործողությունների ընթացքում նաև տեին են կեղծ կայքերը, կեղծ էջերը, որոնք թե թշնամու կողմից էին ուղղորդվում, թե միգուցե մեր հասարակության կողմից, եւ դրանցից մեկը հենց այս լուրերի էջներ, որը հստակ, եթե մասնագետ նայեր, միգուցե ավելի արագ արձակեր, որ այն fake է, բայց երբ որ հասարակության անդամները նայում են, այդքան էլ հստակ չի լինում այդ տարբերությունը, էլի։ Մի քանի օրինակներ, որոնք էլի fake լուրերի տեսքով ու այդ թյուրըմբռնումների տեսքով եղան պատերազմական գործողությունների շրջանում։ Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի անունով կեղծ հաշիվ բացվեց Twitter-ում, Շուշան Ստեփանյանի անունով Twitter-ում, TikTok-ում, Instagram-ում գործում էին մի քանի կեղծ հաշիվներ, ու իրականում Շուշան Ստեփանյանը TikTok-ում չէր ունեցել account, բայց այդ ընթացքում ինչ-որ account-ներ ակտիվացան, Արտյոմ Հովանեսյանի անունով մի քանի կեղծ հաշիվ Instagram-ում բացվեց, նա ուներ մեկը, հետո ստիպված, ես չեմ ստիպված ինքը ապա ակտիվացրեց եւ նորը բացեց, որովհետեւ շատ էին այդ տարակարծությունները հենց account-ների հետ կապված։ Այստեղ տեսնում ենք բազմաթիվ Արտյոմ Հովանեսյաններ կան։ Պատերազմի օրերին սոցիալական ցանցերում ակտիվացան պաշտոնյաների ու լրատվամիջոցների կեղծ հաշիվներ Instagram-ում հրապարակի կեղծ էջը, Facebook-ում հանրային հեռուստաընկերության հեռուստատեսության fake էջը բացվեց։ Եվ համացանցում հայերին կոչ էին անում ավելի գումար փոխանցել միևնույն հաշվի համարին, որը մեկ ուղղորդվում էր Հայաստանի կողմից, այսինքն դա համահայկական հիմնադրամի մասին է խոսքը գնում, իսկ մյուսը չեմ կարող հստակ ասել, թե ում կողմից էր, այն ամենայնիվ կարծում եմ թշնամական ուժերի կողմից, այլ ոչ թե ներքին միջավայրից, ու գումար փոխանցվել էր դեռ։ Հաղորդակցություն ճգնաժան նային իրավիճակներում, օնլայն տիրույթում մեզ շատ նային հնարավորություններ է ձեռում։ Այստեղ պետք է առանձնացնենք սինխրոն և ասինխրոն հաղորդակցությունը, որը սինխրոնի դեպքում դրանք են, օրինակ մենք հիմա սինխրոն հաղորդակցության մեջ ենք, բայց եթե դուք ինձ գրեիք, ես նայեի, ինչ-որ պատասխանեի, երկար ժամանակ մտածեի, հետո պատասխանեի, դա արդեն կլիներ ասինխրոն հաղորդակցությունը։
սրանք ենթադրում են ձեզ ակնթարթային հաղորդակցություններ, համացանցային հեռախոսակապ, հոստային հաղորդակցություններ, համացանցային չատը, տեսազանգեր, աուդիոդիտույթ եւ բազմաթիվ այլ տեղեկատվություն, այլ միջոցներ։ Ես ճիշտ ասած, ես մի տերմինը փորձել ես եմ առանձնացրել, ճիշտ կարծում եմ ամեն դեպքում միջազգային դիրույթում է դա արդեն ակնհայտ կլինի, համացանցում կան երկու խմբի մարդիկ։ Դրանք, օրինակ, վիրտուալ կարծիքի առաջնորդներն են եւ կարծիք որոնողները, ովքեր չեն էլ հանդիսանում, չեն էլ ցանկանում վիրտուալ կարծիքի առաջատար դառնալ եւ մտնում են համացանց, որպեսզի կարծիք որոնեն։ Փնտրեն ինչ-որ մեկի կարծիքը, փորձեն իրանցին համապատասխանացնել եւ իրենց համարեն իրականում լուրջ կարծիքի կրողներ։ Եվ կան այդպիսի բավականին շատ են, ովքեր մտնում են ինչ-որ մի կարծիքի առաջատարի էջ եւ նայում են, ասում են, հա, ես այդ կարծիքը, օրինակ, իրենք նույնպես copy paste-ն անում իրենց մոտ եւ հենց այդ կարծիք որոնողներն ովքեր իրականում շատ են։ Եվ քանի որ իրենք շատ են վիրտուալ հաղորդակցություններում, ճգնաժամային իրավիճակներում հաղորդակցություն իրականացնելիս, պարտադիր է, որ մենք կապ պահպանենք նաեւ վիրտուալ կարծիքի առաջատարների հետ։ Որովհետև մի վիրտուալ կարծիքի առաջատարներն էլ իհարկե երբեմն, ինչպես մենք տեսնում ենք, կեղծ լուրերից ապահովագրված են բացարձակ շատ օրինակներ կային, որ վիրտուալ դիրույթում եւս կեղծ լուրեր բավականին շատ են տարածվում հենց կարծիքի առաջատարների կողմից, եւ շատ կարեւոր է, որ տվյալ ինստիտուտները, ովքեր զբաղվում են հաղորդակցությամբ ճգնաժամային իրավիճակներում, հենց հաշվի առնեն նաեւ կարծիքի առաջատարներին, որովհետեւ միգուցե ոչ միայն նրանք լրագրող չեն, որ ինֆորմացիա փոխանցեն, բայց այնուամենայնիվ նրանք կարևոր անձիք են հանդիսանում հասարակության համար։ Մի փոքր հետազոտական տվյալներ, իհարկե այս հետազոտությունը բաց է, իրականացվել է հենց Հայաստանի քաղաքացիների շրջանում եւ այստեղ ես լինքը թողել եմ, որպեսզի եթե հետաքրքրություն ունեք, մտնեք նայելու մեդիա սպառում ինֆորմացիոն նախաձեռնությունները Հայաստանում, ça 2015 թվականի իրականացված հետազոտությունը, ռեգիոն հետազոտական կենտրոն, եթե սխալ չեմ ասում ամեն դեպքում։ Բայց եկեք նայենք։ Այո, ռեգիոն հետազոտական կենտրոն ղեկավարը Սեյաննա իմիջալոց ինքը մեր բանախոսներից է եղել մեդիագրավիտության թեմայով։ Այո, սա ոչ շատ լայնամասշտաբ հետազոտություն էր, բայց բավական հետաքրքիր էր, ոնց որ թե վերջինն էր, որ այս ոլորտում իրականացվել էր, դրա համար մտածեցի ես մեկը ավելի հետաքրքիր կլինի, որ այն, որ մեր բնակչության 77%-ը սոցիալական ցանցերի օգտատեր է հանդիսանում, եւ այստեղ պետք է ամեն դեպքում հաշվի առնել, որ փորձը 4-ից 10 տարվա կարող են 1 սոցիալական ցանցի օգտատեր չի հանդիսանալ, տվյալանձը հանդիսանալ մի քանի սոցիալական ցանցի օգտատեր, եւ առաջին հերթին տեղում բնականաբար գտնվում է Facebook-ը, եւ հանդիսան շրջանում լայն հետաքրքրություններ թեմատիկ առումով հետաքրքրությունների շրջանակներում գտնվում է ամենաշատը։ Բանակը սա դեռևս իդեպ նախքան պատերազմի հետազոտություն 2015 թվականի, ինչպես նշեցի, գտնվում է բանակը Ղարաբաղյան հակամարտության մասին նյութերը, հետո արդեն քաղաքական, առողջապահական եւ մնացած արդեն սոցիալ-հասարակական տնտեսական ժամանցը։ Ես մի հարց կարող եմ տալ այս առումով։ Մենք կարող ենք ասել, որ վերջին շրջանում հեղափոխությունից հետո ավելի ճիշտ հիմնականում երբ լրահոսը թերթում ես, տեսնում ես քաղաքական նորություններ, իսկ մինչ այդ եղել է, ասենք, շոու-բիզնեսյան, չգիտեմ, ինչ-որ թեթև նորություններ ու հաղորդումներ, հիմա ավելի շատ է քաղաքականը մեր երկրում, իսկ ամբողջ աշխարհում ոնց է այդ լրահոսը, կա էլ ինչ-որ քաղաքականի անցում, թե մշակութային ներգերակա, որտեղ ժամանակին իսկապես մեծանում է այդ մշակութային ներգերակշռում, մշակութային ու աստված հիմնական շոու-բիզնեսյան այդ ամեն ինչը։ Ճիշտ ասած, ես կարծում եմ, որ մեր հասարակությունում այնուամենայնիվ երբեք էլ քաղաքականը չի դիջել մշակութային, բայց ամեն դեպքում, եթե հեղափոխությունից առաջ եւ հեղափոխությունից հետո պետք է համեմատենք, ես չեմ կարող ասել, որովհետեւ հստակ հետազոտություն չունեմ ձեր հստակ դրա վերաբերյալ, բայց մոտավորապես եթե փորձեմ
կանխատեսել, թե ինչպիսին է եղել։ Ամեն դեպքում ինձ թվում է մենք հիմա մի քիչ շատ ենք խեղդված այդ քաղաքական լուրերով, ու նախկինում եթե նույնիսկ այդ ուժգնության չի եղել, ամեն դեպքում մշակութայինը մեզ մոտ չի գերակշռել։ Մշակութայինը ինչ որ առումով քաղաքականի հետ կարող է օրինակ գերակշռել երբեմն երբեմն ուսնասիրում են ռուսական սոցիալական ցանցերում, բայց էլի այնտեղ եւս քաղաքականը գերակշռում է, այնտեղ էլ մշակութային ամեն դեպքում չի գերակշռում։ Իսկ մեզ մոտ միշտ է եղել, դե բնականաբար մենք հակամարտության կրող ենք Ղարաբաղյան եւ չենք կարող դրա անտարբեր լինել, բայց մեզ մոտ այն ինչ որ կա, իրականում չեմ կարծում, որ շատ բարվոք վիճակ է, որովհետեւ մենք հաշատ ենք քաղաքականության մեջ խրված եւ բոլորս նույնիսկ փոքր տարիքի երեխաներից ու աշակերտներից մինչեւ բավականին մեծ տարիքի չեմ կարծում մեզ մոտ ճիշտ ասած երբևէ գերակշռել են մշակութային։ Չգիտեմ, եթե դեմ չեք Անրիետա, ես կուզեի ուղղակի Վալդերի հարցին համապարփակ պատասխան տայի ձեր մասնագիտական դիրքորոշումից զատ, որպեսզի հարցեր չմնան Վալդերի մոտ, որովհետև ըստ երևույթին ինչ երկիր ուզում է լինի, ինչ հասարակության մասին խոսք ուզում է գնա, Վալդեր, դու լսում ես, չէ՞։ Իհարկե լսում եմ։ Շատ լավ։ Լրատվության բովանդակությունը եւ կոնտենտը կազմվում է ելնելով նրանից, թե տվյալ հասարակության մեջ եւ տվյալ երկրում հրատապության եւ արդիականության ինչ հիմնախնդիր է քննարկվում։ Բնականաբար Հայաստանում վերջին ժամանակներս նամանավան թերապոխությունից հետո 2018 թվականի վեր մինչ օրս համավարակ, որը քաղաքականացվեց, հետեղափոխական շրջան, որը բացառապես քաղաքական հիմնախնդիր է, եւ ներկայումս նաեւ պատերազմ, որը կրկին քաղաքական հիմքեր ունի, որովհետեւ ինքը պատերազմը համարվում է համենայն դեպս հայերի համար ոչ թե տարածաշրջանից տարածաշրջանային հիմնախնդիր, տարածաշրջանից բխող կոնֆլիկտ, այլ լուրջ քաղաքական եւ պատմական հիմնախնդիր։ Հետևապես Հայաստանում կարելի է ասել, որ 2018 թվականից ի վեր լրատվությունը բացառապես քաղաքական բովանդակություն ունի։ Ասեմ ավելին, սա ընդդում են միաբերան բոլոր հետազոտողները, որ ցանկացած հարց, լինի դա մշակութային, սոցիալ-տնտեսական, եթե դու փորձես արդիականության հիմքերի վրա դնես, այսինքն փորձես հրամցնել հասարակությանը որպես առաջնային լրատվություն, ինքը կրկին քաղաքականացվի։ Եթե չքաղաքականացվի, շատ կարճ ժամանակահատվածում այն լրատվական դաշտից պարզապես դուրս կգա։ Ինչու՞, որովհետև հասարակությունը պահանջում է այն, ինչ արդի է, այն, ինչ շատ է քննարկվում, այն, ինչ կարևոր է այսօր։ Եվ եթե դու ուզում ես, որպեսզի հասարակությունը վերցնի լրատվությունը, մարսի այն, եւ դարձնի իրենը, ուրեմն դու պետք է տաս հասարակությանը այն, ինչ ինքը պահանջում է։ Բայց սրա բայցն էլ կա, հետաքրքիր է, բայց այդպես է իրականում լրատվությունը եւ լրատվության կրողները, այսինքն մեդիա հարթակներն են հիմնականում ստեղծում կարեւորությունը տվյալ հիմնախնդրի, դա էլ մենք պետք է միշտ հաշվի առնենք։ Այսինքն իրենք ինչպես որ կարծիք են ձևավորում, հասարակական կարծիք կոչված է, այնպես էլ իրենք հրահանգում են ինչպեսին պետք է լինի այդ կարծիքը։ Եթե անընդհատ հասարակությանը ստիպողաբար դու մշակութային լրատվություն մատուցես, ինչ-ինչ պատճառներով կոչես քաղաքական հիմնախնդիրները կամ տվյալ ժամանակի համար կարևորություն ներկայացնող այլ սոցիալ-տնտեսական, քաղաքական, ռազմական հարցեր, ապա վերջի վերջո տվյալ հասարակությունը գալու է այն գիտակցմանը, որ կարևորը այո մշակութայինն է անկախ ամեն ինչից։ Դա ստվերային կուրացում է կոչվում, համենայն դեպս քաղաքական մեջ այդ տերմինը շատ հաճախ են օգտագործում։ Երբ որ դու ստվերում ես տարբեր խնդիրներ, այդ կերպ հանրությանը, ով այդ խնդրի հիմնական կրողն է, հիմնական թիրախն է, դու փաստորեն կուրացնում ես այդ կերպ։ Ինչ վերաբերվում է քաղաքական լրատվությանը, քաղաքականությունը միշտ արդի է անկախ ամեն ինչից։ Եթե չլինի պատերազմ քաղաքական բովանդակությամբ, կլինի ընտրություն, որը քաղաքական երևույթ է, չլինի ընտրություն, կլինի ծեծկրտու քաղաքական ինչ-որ ուժերի միջև կամ ինչ-որ աղմուկ բարձրացած օրենսդրական դրույթ, որը պետք է քննարկվի խորհրդարանում։ Ամեն ինչ հնարավոր է քաղաքականացնել, եթե առողջապահական նման լուրջ ճգնաժամը կորոնավիրուս անվամբ քաղաքականացվեց հենց գլոբալ մասշտաբով, բնականաբար իմ եւ ձեր խոսակցությունը հիմա, վաղը մյուս օրը, եթե ձայնագրությունը ինչ-ինչ
կառույցներ, ինչ-ինչ մարդիկ եւ ուժեր դիտեն, իրենք շատ հեշտությամբ կարող են այն քաղաքականացնել։ Ինչու՞, որտեղ մենք խոսում ենք ապատերեկատվությունից, ինչու՞, որովհետեւ Անրիետա Կարապետյանը բերում էր օրինակներ, որոնք վերաբերվում էին պետություն հասարակություն հաղորդակցմանը, հեշտությամբ կարելի է այդ ասպեկտը քաղաքականացնել եւ արդյունքում մենք ուղղակի կառերեսվենք այն խնդրին, որ այո, մենք ստանում ենք լրատվություն, որը մեծամասամբ քաղաքական բնույթ ա գրում։ Ես ձեզ հետ համաձայն եմ ու հենց ինչ որ դուք արդեն նշում եք, որ իրականում այս պահին էլ մենք որևէ մեկը որևէ հետազոտություն չի կարող հստակ ասել, իրականում այդ օրակարգը թերադրում է հասարակությունը, թե այդ օրակարգը թերադրում են լրատվամիջոցները հենց։ Ես էլ մի դիտարկում կարող եմ անել եւս մեկ, ուզում եմ շնորհակալություն հայտնել Վիկտորիա ջան ձեզնից։ Ես էլ եմ կարծում, որ քաղաքականը միշտ արդիական է ու միշտ ակտուալ, բայց մինչև այդ հեղափոխությունը ես այստեղ կարծում եմ, որ իշխանությունները մեծ դեր ունեն, իրենք ինչ որ հնարավորության չափով երևի փակում են քաղաքականը, նախորդ իշխանությունները, իրենց ժամանակ այդքան խորությամբ չէր կամ մատուցվում քաղաքական լրահոս, որովհետև հիմա օրինակ շատ մարդիկ օրենքներ գիտեն կամ օրենքների մասին են տեղեկություններ ստանում, մինչ այդ ամեն ինչը չի եղել, գուցե ոչ այդքան խորությամբ ա եղել, իշխանությամբ պայմանավորված էլի նախկինները, չգիտեմ, փակել են երեւի։ Այդտեղ քո ասածի մեջ ես կարող եմ համաձայնել միայն նրա հետ, որ իշխանությամբ պայմանավորված իրականություն։ Վստահեցնում եմ քեզ, այդ ժամանակահատվածում շատ ավելի գրագետ են եղել մարդիկ եւ շատ ավելի հետաքրքրված են եղել նույն օրենքներով, մինչդեռ հիմա մենք չենք ուզում գիտելիք ստանանք, մեզ բավարար է միայն ինֆորմացիա ստանալը եւ դրա համար Facebook-ը լրիվ հերիք է մեզ համար։ Իսկ այն ժամանակ, երբ որ նույն սոցիալական ցանցերը, որոնք այդքան ակտիվ ներգրավված չէին հասարակական քաղաքական կյանքում, միայն ժամանցի համար նախատեսված միջոցներ էին, հարցումներն են ցույց տալիս, դրանով նաև ռեգիոնն է շատ ակտիվ զբաղվել։ Թավշյա հեղափոխությունից ի վեր Հայաստանում քաղաքական գործիք դարձավ սոցիալական մեդիան։ Խնդիրը նրանում էր, որ իշխանություններն էին տարբեր։ Մեր նախկին իշխանությունները կարողանում էին կոորդինացնել եւ պահել են բարիեր կոչվածը, որը կար հասարակության եւ պետության միջեւ։ Եթե այսօր մենք կարող ենք վարչապետի տղային մեզ համար ոչ պարկեշտ հագուստով տեսնել փողոցում եւ լուսանկարել նրան եւ տարբեր տեսանկյուններից քննադատել, որակել, գնահատել նրա հագուկապը, ապա նախկին իշխանությունների ժամանակ գուցե մենք չկարողանայինք մեզ ցույց թույլ տալ նախորդ վարչապետի կամ նախագահի կամ չգիտեմ ղեկավար այլ անձի զավակի շուրջ նման տեղեկատվություն տարածել սոցիալական մեդիային, որովհետեւ հիմա մեդիան այլ հնարավորությունների հարթակ է։ Խորապես համոզված եմ, ներկայումս մեր ներկայ իշխանությունները կուզեին եւ հնարավորության դեպքում կանեին ամեն ինչ, որ այլևս սահմանափակվեր այս մեդիա անկախությունը, այս մեդիա խառնաշփոթը։ Իհարկե նրանց հետ սկսվեց ամեն ինչ, բայց նրանք ներկայումս ամենաշատը վստահ եմ տենչում են հենց դա ընդհատել, ինչու, որովհետև ամեն ինչ ափից դուրս է եկել, ամեն ինչ սահմաններից դուրս է եկել, այլևս մեդիան խոսքի ազատության գործիք չի, այլևս մեդիան մեր ազատությունները արտացոլող հարթակ չի, մի տեղ, որտեղ կա վիրտուալ ատելության խոսք եւ դա անկառավարելի է ստեյության, մի տեղ, որտեղ դու հնարավոր չէ 100%-անոց հավաստի տեղեկատվություն ստանալ, այն եթե չլինի հավաստի, գոնե ինքը պետքա լինի մասամբ հավաստի, կեղծ ինչ-որ օրակարգերով տեղեկատվություն, ուրեմն վստահեցնում եմ քեզ, այդ հարթակը ոչ մի լավ բանի չի տանելու։ Իհարկե դա հիմա գիտակցում են իշխանությունները, բայց արդեն ուշ է ստեյության, որովհետև ցանկացած քայլ ընդդեմ չակերտավոր անկախ մեդիայի կարող է լրիվ ուրիշ դիտանկյունից դրսևորվել, դա կլինի արդեն ոտնձգություն մեդիա հարթակի հանդեպ, դա կլինի տիրանիա ժողովրդավարական եւ այլն, եւ այլն, ինչպես ուզում եք դա ասեք, բայց այո, այստեղ խնդիրը միայն իշխանությունների տարբերությունն է, իսկ այն ինչ կատարվում է մեդիայում, դա ներկա իրավիճակի արտացոլանքն է, դա մեր հասարակության արտացոլանքն է եւ ըստ երևույթին ուրիշ ոչինչ։ Շնորհակալություն Վիկտորիա ջան, շատ հետաքրքիր է։ Այստեղ հա
Այս պայթուցամ ամեն դեպքում ընթացիկ նորությունների մասին տեղեկանալու համար առաջինը ինտերնետն է հանդիսանում աղբյուր, ապա հեռուստատեսությունը, մնացածը արդեն հարազատներ, ընկերներ, ռադիո թերթեր եւ բնականաբար այսպիսի հետազոտություններն էլ եւս փաստ են հանդիսանում, որ մենք չենք կարող ճգնաժամային հաղորդակցություն տանել միայն հեռուստատեսության կամ միայն ռադիո կամ միայն մեկ ալիքով, որովհետեւ հսկայական ազդեցություն ունի հենց ինտերնետը 58.9% հարաբերակցություն Եվ առաջին հերթին հենց սոցիալական ցանցերն են հանդիսանում, որոնք իրադարձության մասին տեղեկանալու աղբյուր են, առաջնային աղբյուր են նույնիսկ կարող եմ նշել։ Իհարկե այստեղ մի քիչ տարբեր է տարիքային առումով, այստեղ ուղղակի առանձնահատուկ նշված չի տարիքային սահմանափակ, տարիքային սանդղակը, բայց կարծում եմ, որ այստեղ արժի մի հատ տարիքային սանդղակ ներբեռնել, միգուցե հետաքրքրության մեջ եղել է, ես այստեղ ուղղակի չեմ արտացոլել, որովհետև դրանից կախված է, թե մենք ինչ մեսեջ, ինչ տարիքային խմբի կամ ինչ կրթության մակարդակի պատկանող մարդկանց ինչ հաղորդագրություն ենք ուղարկում, ինչ ալիքով։ Իհարկե սա էլ նաև ասում է, որ մենք ոչ միայն պիտի մեկը հաշվի առնենք, այլ բոլորը։ Հիմա էլ այնպես չի ստացվի, որ մենք պիտի միայն այդ հաղորդակցությունը տանենք սոցիալական ցանցերով կամ միայն վիրտուալ հարթակի տարբեր տիրույթներով։ Այստեղ առաջը օգտվում եք սոցիալական ցանցերից։ Օգտվում է 77.7%-ը կամ այստեղ ինձ թվում է ամեն դեպքում 2019-ին դեսա իրականացվել, բայց հիմա բավականին փոփոխված կլինի, որովհետև պատերազմի ընթացքում մենք Twitter-ի բավականին ակտիվություն գրանցեցինք, Telegram-ի բավականին բարձր ակտիվություն գրանցվեց, որովհետև Facebook-ի հսկայական քանակության մարդիկ գնում էին դեպի Twitter, Facebook-ի կողմից կառավարվող edge-երից, դա բավականին հետաքրքիր էր ու բավականին նկատվում էր այդտեղ ինֆորմացիոն պատերազմի այդ արդյունքները, որովհետև թվում էր, թե Twitter-ը ադրբեջանցիների կողմից հստակ ինչ-որ նախապատրաստական նույնիսկ ուժեր կարծես լինեին այնտեղ, որ մեզ մոտ բնականաբար չկային դրանք։ Վիրտուալ տիրույթում ինքնաներկայացման եւ ինքնաարտահայտման լայն հնարավորություն է վիրտուալ տիրույթում ձեռում։ Այստեղ ուզում եմ առանձնացնել երկու դրույթ։ Մեկը այն fake-երն են, ովքեր նշում են, որ հստակ իրենք fake են, եւ մյուսը նրանք են, ովքեր նշում են, որ ես fake չեմ, ես կամ ու փորձեք առանձնացնել իշխանամետ fake-երին եւ ընդդիմադիր fake-երին։ Ձախի դեպքում բավականին հայտնի Գագիկ Սողոմոնյանն է, ում անձը այս պահին մինչ այս պահը անձը կամ անձերը միգուցե մինչ այս պահին հայտնաբերված չի, եւ մյուսը Ռեգինա Պրազյանն է, ով ասում է, որ ես կամ ես հստակ կին եմ բավական տարիքով, եւ ես մի փոքր կոնտենտ անալիզ անելու պարագայում հասկանում ես, որ իրականում ինքը թվում է, թե ինքը ընդհանրապես իրեն fake չի համարում, ի տարբերություն Գագիկ Սողոմոնյանի, ով հստակ ասում է, այո, ես fake եմ եւ բավականին անհասանելի fake եմ թվում է։ Վիրտուալը մեզ հնարավորություն է ընձեռում հարմարավետության, ժամանակի և ֆինանսական ռեսուրսների խնայողության, արագության, ֆիզիկական տարածքի կրճատման, ճկունության, խթանման, հասանելիության ու մասնակցության ստացողության ձևավորման, այսինքն դու համարում ես քեզ դրա կրողը, դրա մասնակիցը եւ ստանում ես այդ պատկանելիության զգացողությունը։ Հաղորդակցության նկատմամբ թվացյալ վերահսկողության եւ տալիս է հենց խմբային պատկանելիության զգացողության։ Ես ուզում եմ այստեղ մի փոքր հարց տալ ձեզ, բացի այս նշվածներից, արդյոք այն հիմնական գործոնը, որը վերջին երկու տարիների ընթացքում, վերջին մեկ լավ տարվա ընթացքում մեզ տանում է դեպի վիրտուալ, որն է այդ գործոնը ձեզ։ Համաճարակի արկայությունը, որը ինչ գործոն է առաջ քաշում, որը այսպես ասած, քանի որ ինքը սահմանափակում է մեր տեղաշարժման եւ մնացած այլ իրավունքները, այսինքն մեզ ավելի շատ տանում է դեպի վիրտուալացման, ինչ գործոն չգիտեմ ձեզ, որը լավ փորձեմ օգնել, Մասլոյի բուրգի այն ամենաառաջին կետում կա այն գործոնը, որի պատճառով մենք մեզ չենք զգա, որ չլինենք վիրտուալում։ Ինչ որ մի բան գրել է Միլենան, ինձ դա ասում է։
ինքնավստահություն, բայց հա, իհարկե ինքնավստահություն գալիս է ինքնաներկայացման, ինքնաիրացման հնարավորությունը ձեռում։ Բայց այն գործոնը, որը այս պայծրության մեզ համար եւ պետական մակարդակում կա, դա բնականաբար անվտանգությունն է։ Վիրտուալը մեզ համար անվտանգ է։ Ես հասկանում եմ, որ նախկինում մենք շատ ավելի շեշտել ենք վիրտուալի ոչ անվտանգ լինելը, հատկապես որոշակի խմբերի շրջանում, կարող են մենք երեխաներ, կարող են մենք ճաղել բարձրտարքի անձինք, խոցելիությունը նրանց, բայց այս պայծրությամբ վիրտուալը մեզ համար անվտանգ է։ Եվ եթե նախկինում մենք հեռախոսը կվերցնեինք երեխայի ձեռքից եւ ասեինք գնա դրսում խաղալու, հիմա դա անվտանգ չի, ոչ երեխայի համար, ոչ ծնողի համար։ Եվ վիրտուալ ամենակում էս բանը մեզ համար անվտանգ է, եւ ես կարծում եմ, որ դա դեռևս մնա այն գործում։ Այսինքն այնպես չի, որ կորոնավիրուսը թվերը նվազեցին, մենք միանգամից այդ անվտանգության զգացողություն ունենալու ենք օֆլայն դիտում եւ գնալու ենք դեպի օֆլայն։ Որովհետեւ ամեն դեպքում մեզ համար էս բանին վիրտուալը համարվում է ամենաանվտանգ միջոցներից մեկը։ Օն մեկտոպա մի հատ տեսնեմ այստեղ չաթում ինչ որ բան։ Լեզու խոսք ինչ պասիկաս մասին երանիսյան ինչ ասում, որ լեզուն ունի հաղորդակցման հասել գործարուտ։ Եվ տողան գասել վրասել նվազել է բանավոր խոսքը դարձելով գրավոր խոսքը։ Հիմա էս քննարկելով ես նաև կփորձեմ հենց այդ լեզվին ու խոսքին անդրադառնալ։ Online-ը պետք է բոլոր հետազոտությունները միջազգային, նշում եմ, որ online-ը պիտի ամրապնդվի offline-ով եւ հակառակը։ Այսինքն, մենք խոսում ենք, մենք շփվում ենք online-ով, իհարկե ոչ բոլոր հարաբերությունների մասին ես կգնում, մենք շփվում ենք online-ով, երկար ժամանակ շփվեցինք online-ով։ Եթե offline-ով չգա այդ հարաբերությունը ամրապնդվելու, ապա այդ հարաբերությունը դնում է դեպի կործանման։ Չի կարող լինել ինչ-որ հարաբերություն, որ դա միայն online-ով լինի եւ միայն offline-ով։ Որովհետեւ եթե մենք որքան քիչ են մարդիկ իրականում հաղորդակցում, այնքան ավելի կասկածամիտ են դառնում իրենց նկատմամբ, հենց Վալտերի հարցը այստեղ հաղորդակցվելու մեջ է գալու, այսինքն մենք որքան որ քիչ ենք մարդկանց հետ հաղորդակցում, այնքան մարդիկ մեզ համար շատ ավելի կասկածամիտ է դառնում։ Մենք բոլորին կասկածում ենք, մենք շատ ավելի հավանական է, որ կասկածենք ոչ միայն online դիտում, այլ նաև offline դիտում, որովհետեւ մենք ուղղակի չենք խոսում նրանց հետ եւ մենք դառնում ենք նրանց նկատմամբ ավելի կասկածամիտ։ Բայց այն ամենայնիվ, երբ որ մենք չենք խոսում, ինչպես գիտեք, նաև հենց Վալտերի հարցին անդրադառնալու պետք է նշեմ, որ նույնիսկ գոյություն ունի, եթե ճիշտ եմ հասկացել հարցը, նույնիսկ գոյություն ունի վիրտուալ տիրույթի լեզվա մտածողություն, որը երբեմն բավականին շատ տարբերվում է հենց օֆլայն տիրույթի լեզվա մտածողության հետ։ Դա միած հենց լուրջ ուսումնասիրության ենթարկա, ես կարծում Հայաստանում սմայլիկների հետ կապված ուսումնասիրությունները տեղի ունեցել, բայց ընդհանուր լեզվա մտածողության մասին շատ քիչ են այն հետազոտությունները, որոնք եղել են հայ հասարակության շրջանում, կամ միգուցե ես բոլորին քան լավ չեմ դիտապետում։ Ամեն դեպքում վիրտուալը ունի իր լեզուն, իր հաղորդակցման միջավայրը, իր հաղորդակցության տարրերը, որոնք հաճախ պարզապես չեն համապատասխանում օֆլայն դիտում հաղորդակցության հետ։ Online-ը անվտանգության գրավական է, կարճաժամկետ կիրառման բարական։ Ցավ շակում է, որ online-ը կարող է վտանգել եւ մեր լեզվամտածողությունը եւ որոշակի այլ մշակույթը բերել եւ այստեղ կախվածությունը ստեղծում մեկուսացումից ինքը։ Ինքը անվտանգ է այնուամենայնիվ կարճաժամկետ կիրառման բարակայում։ Եթե քիչակ մենք երբ որ մեկուսացման մեջ ենք գտնվում, կարծես հետո չենք էլ ուզում դուրս գալ դրանից, որովհետեւ մենք հարմարավետ ենք մեզ այդ պես։ Մարդիկ ասում են, չէ, պետք է դուրս գալ, ես ուզում եմ դուրս գալ, հոգնել եմ ես մեկուսացածից, ես մորոշները ուղակի ասում են, որ հոգնել եմ ես ուրիշներից, ես չեմ ուզում, ես արդեն սովորել եմ այսպես։ Իսկ դեք մեկուսացումից մենք կախվածության մեջ ենք։ Մարդու ծուլության բարձր աստիճանը բերում է հակասոցիալական վարքի նաև օֆլայն դիտում։ Այսինքն այն մարդիկ, ովքեր ծուլություն են դրսևորում online դիտի օգտագործելով, նրանք չեն կարող պրոդուկտիվ լինել offline դիտ, որովհետև դա իրենից ստեղծում է կախվածություն։ Ինչպես նաև այն բացասական ազդեցություն է ունենում հիշողության վրա։ Եթե նախկինում մենք Google-ն օգտագործում էինք որևէ բան վերհիշելու, որևէ բան ստուգելու համար, ապա հիմա մենք Google-ն օգտագործում ենք մեր ուղևորի փոխարեն։ Մենք գիտենք, որ չգիտեմ,
Ես հենց Վալդերի հարցի հետ կապված ուզում եմ ձեզ հարցնել արդյոք գիտեք որ Clubhouse գոյություն ունի հավելվածը։ Հա, ուղղակի իմ Android-ը ես չեմ կարող։ Հա, այդ Clubhouse-ը ոչ միայն խթանում է հաղորդակցության բանավոր արտահայտման ձևեր, այսինքն այնտեղ դու չես կարող ուղղակի գրավոր ինչ-որ հաղորդակցվել։ Եվ եթե on-line-ի մասին ենք խոսում, դուք կնկատեք, որ երբ որ մենք ինչ-որ բան type ենք անում ու հետո պետք է գրենք, մենք մի քիչ նույնիսկ դժվարանում ենք տառերը գրելու առումով։ Անգլերեն մենք գրում ենք շատ ավելի լավ type ենք անում, քան թե գրում ենք մեր տետրում։ Ու դա բնականաբար բացասական է ազդում, որովհետև դա առհասարակ զարգացմանն է, նվազեցնում է զարգացման միտումները անձի ու ինչպես արդեն նշեցի, on-line-ը պարզապես անվտանգ կարող է լինել կարճաժամկետ իրարման պարագայ։ Կամ պետք է ամրապնդվի offline-ով պարտադիր։ Հա, offline-ով։ Վիրտուալ սոցիալական հարթակը որպես ազդեցության հարթակ։ Մենք պետք է ճգնաժամային հաղորդակցությունը իրականացնելիս մի հատ մեզ հարց տանք, շատ պրակտիկ հարց։ Արդյոք մենք ուզում ենք հասարակությանը ճգնաժամային հաղորդակցությամբ հանգստացնել, թե մենք ուզում ենք, որ այնուամենայնիվ հասարակությունը մի պահ անհանգստանա։ Մենք ուզում ենք, որ հասարակությունը լուրջ վերաբերվի ինչ-որ երևույթի ու դրանով հանգստանա, թե դրանով անհանգստանա։ Դա նաև կապված է մեր հասարակության հետ։ Հիմա դուք կմտածեք, թե ես ինչի եմ ես նկարը դրել, բայց կփորձեմ դա բացատրել։ Պատերազմի ընթացքում հայտնվում է ինձ մոտ այսպիսի մի նկար, մոտավորապես այսպիսի նկար ինձ ֆիդում, ու 10-րդ օրն էր, եթե ոչ ավելի։ Բոլորս մենք հավթում էինք, այդ հեշթեգերով առաջնորդվում էինք, և իրապես ես չեմ կարծում, որ պետք է գրեինք բնականաբար պարտվում ենք, դա քննարկման այլ թեմա է, դրան ամեն դեպքում չանձրադառնանք, բայց այդ այնքան բարձր էր այդ հաղթելուի զգացողությունը, հաղթում ենք զգացողությունը, որ մարդկանց մեջ ես նկատում եմ այսպիսի նկար ու դնում են այսպիսի ստատուսով. Ել չեմ համբերում երբապատերազմ ավարտելու գինի եմ առել, ասեմ որ նշեմ դա գերեզմանից։ Սա բնականաբար կարծում եմ ճգնաժամային հաղորդակցության պատերազմի պայմաններում այն կետերից էր, որը մեզ ասում է, որ ինչ որ մի բան, ինչ որ մի տեղ այն չի իրականացվել։ Չպիտի պատերազմական պայմաններում որքան էլ դու լինես, որքան էլ չունենաս այդ վախը, դու պիտի լինես մտահոգ։ Մտահոգության պայմաններում այսպիսի գրություն ու այսպիսի նկարներով պարզապես հասարակության շրջանում պիտի բացառվեն։ Պիտի այնքան հանգիստ ճգնաժամային հաղորդակցությունը քեզ չպիտի այնքան հանգստացնի, որ դու արդեն չտիրապետես իրականությանը։ Մեզ մոտ fake լուրերը կարելի ասել ոչ շատ լավ են վերահսկվում։ Մենք 2015-ին մի հոդված ունենք, որը խոսքի եւ ավարտակության ազատությունը սահմանափակում է պետական անվտանգության նկատառումներով եւ մի շարք այլ նկատառումներով։ Սա իհարկե վիրտուալ տարածքին չի վերաբերվում։ Եվ վիրտուալ տարածքին կարող է վերաբերվել մի քանի դրույթներ, որոնք պետք է պարտադիր ռազմական դրության արտահայտությունը ապացուցեն, արտահայտությունը լինի։ Իդեպ նշեմ, որ ապրիլյան պատերազմում մեզ մոտ ռազմական դրություն չի հայտարարվել ոչ Հայաստանի Հանրապետությունում, ոչ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, իսկ այս պատերազմին երկրորդ պատերազմի ընթացքում դա հայտարարվել է։ 2019 թվականին, ուզում եմ խոսել վիրտուալ դիտում fake լուրերի վերահսկողության մասին, 2019 թվականին վարչապետը ԱԱՀ ղեկավարին ասում է, որ պետք է վերահսկվի, ինչ որ կերպ վերահսկվի այդ մեխանիզմը։ Դա օրենքի դաս չի մտել։ Եթե ես խալվում եմ, եթե ինչ-որ այլ ինֆորմացիա ունեք վերջին տվյալներով, խնդրում եմ կիսվեք։
օրենքի դաս վիրտուալ դիտում տեխնոլոգիայի վրա զբաղությունը չկա Հայաստանի Հանրապետությունում, այնին չկա բավականին այլ երկրներում, թե օրինակ Սինգապուրում։ Այս ձերբակալվեց այդ շրջանում 2019 շրջանում ԱԱՀ ղեկավարի ենթակայության տան գտնվող աշխատակիցների գործունեության արդյունքում ձերբակալվեց դուխով Հայաստան Edge-ի Facebook-յան Edge-ի վերահսկության տակ, որ գտնվում էր հենց Facebook-յան Edge-ի վարողը գներեք։ Եվ ինչի համար ձերբակալվեց, որովհետև հայտարարություն էր տարածել, որ ոչ միայն մի քանի այլ հայտարարությունից, որոնք իհարկե բավականին լուրջ ապատեղեկատվություն էին, նաև հայտարարություն տարածեց, որ պետական մակարդակով հետքվել է անհրաժեշտությունը գազի արտահոսք ղեկավարող այդ սարքերի, կառավարող այդ սարքերի գործունեությունը, ողջունեության արդյունավետությունը, և դրանք պետք է պարզապես հանել, անջատել, և դա բավականին լուրջ սպառնալիք էր հանդիսանում բնականաբար մեր հասարակության համար, ու անձը չբացահայտելով ձերբակալվեց։ Ինչ հարաբերում է TikTok-ին պատերազմյան օրերին, ամիսներին, TikTok-ը մեզ մոտ միակ սոցիալական ցանցն էր, որը արգելափակվեց։ Իսկ Twitter-ը միակ սոցիալական ցանցն էր, որը հասանելի էր, միակ լայնամասշտաբ սոցիալական ցանցն էր, որը հասանելի էր Ադրբեջանի տարածքում։ Ինչի համար մեզ մոտ TikTok-ը արգելափակվեց, որովհետև սկսեցին բացինա, որ բավականին գերիների, այնտեղ զինվորների տեսանյութեր, բավականին վատ նկարներ տարածվեցին, տեսանյութեր տարածվեցին, այլ առհասարակ այնտեղ մի հոլովակ տարածվեց, որ ինչ-որ մի տղա վիդեո է անում և ասում է, որ գիտեք, թունավոր նյութեր են լսում, թունավոր ուտելիք են ներառում զինվորների համար հավաքվող սնունդում։ Սա բավականին լուրջ արձագանք ստացավ, բոլորը տարածում էին, մի մասը ասում էր, ես հավատում եմ, մի մասն ասում էր, որ սա հիմարությունը չի կարող այդպեսի բան տեղի ունենալ, և միայն դրանից հետո TikTok-ն արգելափակվեց ժամանակավոր իհարկե։ Իսկ Ադրբեջանը այդպեսի ռազմավարություն չընտրեց, Ադրբեջանը ընտրեց մի այնպիսի ռազմավարություն, որտեղ ինքը տեղեկատվական պատերազմում, ես կարծում եմ, ամեն դեպքում հաղթեց։ Ինքը ընտրեց միայն Twitter-ը, որտեղ բավականին շատ ադրբեջանցիներ կան, ի տարբերություն հայերի, որոնք միայն պատերազմի սկզբից հետո որոշեցին, որ ուզում են լինել Twitter-ում։ Շատ կարևոր է հասկանալ, թե ճգնաժամային հաղորդակցության պայմաններում ինչն է հանդիսանում հասարակության համար ռիսկ, և ինչպիսին է տվյալ հասարակության համար տվյալ ռիսկի ընկալումը, այսինքն դու պետք է ռիսկը որն է, որ ես վախենում եմ իմ տան տարեցի համար, թե ռիսկը այն է, որ ամեն դեպքում ես վախենում եմ ամբողջ հասարակության մեջ բոլոր տարեցների համար, մտահոգ են բոլոր տարեցների համար։ Պիտի հասկանալ, թե հասարակության համար որն է ռիսկը, որպեսզի կարողանանք մենք կատարել այդ հաղորդակցական պլանավորումն ու ըստ դրա գործողությունները։ Ու միջոցով էր մատուցվում տեղեկատվությունը։ Մեզ մոտ հիմնականում պատերազմի ընթացքում տեղեկատվությունը մատուցվել ընտրվել էին, այնուամենայնիվ ընտրվել էին մարդիկ, ու միջոցով պետք է տեղեկատվությունը փոխանցվեր, Նիկոլ Փաշինյաններ, Արայիկ Հարությունյաններ, Արթուր Հովանիսյաններ և Շուշան Ստեփանյաններ, մի քիչ Շուշան Ստեփանյանը մի փոքր ավելի բացի դիրքում էր իհարկե, այդ մարդիկ էին, որոնք ես կարծում եմ հասարակությունը վստահում էր այդ դեպքում։ Որովհետև մենք Արթուր Հովանիսյանին առաջ, եթե պատերազմի երբ էսպես ինչներ, ես չեմ կարող վստահ ասել Արթուր Հովանիսյանի նկատմամբ ինչպիսի ընկալումներ ունենային, բայց պատերազմի երբից հետո մենք հակասական ընկալումներ ունեցանք Արթուր Հովանիսյանի մասին, ինչպես նաև մեզ մոտ հարց առաջացավ, թե ուրեր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը։ Մենք Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարին տեսանք բավականին հազվադեպ ու պատերազմի ընթացքում առհասարակ չտեսանք, ինչը բնականաբար խոսակցության առիթ հանդիսացավ։ Ու շատ կարևոր է, թե ովքեր են այս մարդիկ։ Հասարակությունը վստահում է նրանց, ընկալում է որպես թափանցիկ, թե ոչ, որովհետև չի կարող ընկալվել մի տեղեկատվությունը, որը տրվում է ոչ վստահելի մի այնպիսի մարդու կողմից, ով պարզապես մեծամասնության վստահությունը չունի։ Ճգնաժամային
հաղորդակցությունը արդյունավետ կազմակերպելու համար միջազգային մասնակիցները առանձնացում են մի քանի առաջարկ։ Ես ուզում եմ այս առաջարկները քննարկենք նաև համեմատելով արդյոք այդ առաջարկները գործողությունների տեսքով տեղի ունեցան մեր երկրում թե ոչ։ Տեխնաժամի առաջին իսկ օրից մտնել պարզ հաղորդակցության մեջ հասարակության հետ։ Ինչ եք կարծում, այսպես եղավ կորոնավիրուսի եւ պատերազմի ընթացքում։ Արդյոք մեր իշխանությունները, որովհետեւ այնուամենայնիվ իրենք էին կատարում ճգնաժամային հաղորդակցությունները, կառավարում էր իրենց կողմից, արդյոք ճգնաժամի առաջին իսկ օրից մտան հաղորդակցության մեջ հասարակության, այնուամենայնիվ ուզում եմ ձեր տպավորությունը, այսինքն դուք ձեզ մոտ տպավորվել է, որ մտան, թե ձեզ մոտ տպավորվել է, որ ամեն դեպքում մի քիչ ուշ մտա։ Իմ կարծիքով COVID-ի ժամանակ հա, բայց պատերազմի ժամանակ չէ։ Իսկ ստիս հակառակը COVID-ի ժամանակ շատ ավելի այսպես վերացական ինչ որ արտահայտություններ հնչեցին, որոնք կապ չունեին համաճարակի, բոլորս հիշում ենք, թե վարչապետի կողմից, թե առողջապահության նախարարության կողմից, որ երեխաների զիզդասի կուղարկեմ եւ այլն, այսինքն ինչ որ ոչ լուրջ արտահայտություններ էր, իսկ այ պատերազմի ժամանակ առաջին օրվանից կլինի դա ճիշտ տեղեկատվություն, թե սա բոլոր դեպքերում փորձ արվեց, այսպես ասած, ասուլիսներով եւ ամեն ինչով ժողովրդի հետ կոնտակտի մեջ մտնելը։ Իսկ կարծում եմ, որ երկուսի դեպքում էլ հենց առաջին օրից մտան, բայց ընթացքում շեղվեցին, այսինքն սկզբնական փուլում երկու դեպքում էլ ճիշտ տեղեկատվություններ տվում, բայց պատերազմից հետո փոխվեց պատերազմի ընթացքում։ Եթե կան այլ կարծիքներ, այո, պատերազմի ընթացքում կար, որտեղ ամեն երեկո Արծու Հովանեսյանը, եթե չեմ սխալվում, ասուլիս էր տալիս, իսկ մինչ այդ համ վարչապետը, համ Արցախի հանրապետության նախագահը, ինչ որ գործոստների մասին էին պատմում պատերազմի դաշտում, բայց COVID-ի ժամանակ այդ ասուլիսները մի քիչ ոչ պաշտական ռեժիմով էին եւ անլուրջ վերաբերմունքը սկզբից ազդեց հասարակության կարծիքի վրա վիրուսի մասին։ Այդ պարագայում, ասենք, այս առաջարկության պարագայում, բոլորիդ հետ մի քիչ համաձայն եմ, մի քիչ չէ, այս առաջարկության պարագայում պիտի հաշվի առնես հասարակության տարբերությունների առանձնահատկությունները եւ հաշվի առնես մինչ այդ պահը ունեցած տեղեկատվությունը։ Հենց աղջիկներից մեկը նշեց, որ սկզբում անլուրջ վերաբերվում էր, հետո ոնց որ լրջացավ մի քիչ, եւ այստեղ միգուցե վերաբերմունքը ոչ թե անլուրջ էր, այլ պարզապես ինֆորմացիան էր սուր։ Այսինքն դեռ որևէ մեկը հստակ տեղեկատվություն չուներ COVID-ի մասին, չնայած որ ոչ երկրներում արդեն փորձում էին լուրջ վերաբերվել։ Դրան այնուամենայնիվ նույնիսկ միջազգային մասնագետները, փորձագետները նշում էին, որ դա ինչ-որ ոչ այնքան լուրջ վարակ է, ու միգուցե մեր իշխանությունները պարզապես տվյալ պահին տեղի ունեցած, տվյալ պահին հավաքված տեղեկատվության հիման վրա էին փորձում ինչ-որ մի բան ստանալ եւ ինչ-որ մի բան փոխանցել։ Դրա համար ես հստակ չեմ կարող ասել, արդյոք ճիշտ էր այդ վերաբերմունքը, թե չէ, բայց այն առաջարկությունը, որ ես կետի մեջ մտնում եմ, ասում եմ, որ տուր այդ տեղեկատվությունը հասարակությանը, որը այդ պահին դու ունես, լինի դա վախեցնող, լինի դա անհանգստացնող, լինի դա մտահոգող, թե պարզապես հանգստացնող։ Բայց եթե կան ինչ որ այլ տեղեկատվություններ, որոնք դու կասկածում ես, որ կարող են ավելի արժանահավատ լինել, օրինակ, այն որ մարդիկ շատ հաճախ մահանում են, ված հետևանքներ է թողնում, եթե դու դրա կասկածում ես, ամեն դեպքում դու պիտի պատասխանատու լինես քո ասածին նկատմամբ։ Ես մի բան կարող եմ ավելացնել։ Նաև մենք այս կետում կարող ենք խոսել, թե կոնկրետ որ դիտանկյունով ենք հարցին մոտենում, եթե օրինակ COVID-ի ժամանակ մոտենում ենք թվերի մասին ենք խոսում, ապա թվերը անընդմեջ մատուցվեց, բայց եթե ընդհանուր նկարագրի մասին ենք խոսում, հագուցե ինչ-որ ծաղրանք կար այստեղ կամ լուրջ վերաբերմունք չկար, նույնն էլ պատերազմի ժամանակ, այսինքն պատերազմի ժամանակ կարող ենք ասել, որ հակառակ այդ թվերն էր կեղծվում, զոհերի քանակներ ալկերբ ներկայացնում եւ մերը եւ թշնամունը, իսկ ընդհանուր ինչ որ նկարագիրը տրվում էր, էլի կարող ենք ասել, որ դիտանկյունով ենք մոտենում, էլի հարցին։ Ու թվերի մասին մի փոքր էլի առաջարկություն կա, որը քննարկենք, բայց հենց պատերազմի ընթացքում հայտ, եթե չեմ սխալվում, դուք ոչվում է անչափելիության սկզբունք, այսինքն հնարավոր չի, որ պատերազմը եղավ
դիմացինը ունենա զոհեր դու չունենաս ու դա արդեն խոճապ առաջացում դա արդեն հասարակության մեջ վերաբերմունք հաձևավորում ու ոչ այնքան լավ վերաբերմունք եւ դու պարզապես չես տալիս քո զոհերին չես ասում որևէ բան անորոշության մեջ ես թողնում իսկ հասարակությունը արդեն տեսել է որ ադրբեջանը մի զոհեր սա ինձ սկսում է որը պիտի չխախտվի որովհետեւ բնականաբար կասկածի բնականաբար այդ թվերի բացակայությունը լուրջ ազդեցություններ է թողնելու հնարավորության դեպքում պիտի փորձես փորձարկես այսինքն ինչ որ պիլոտ անես այդ քո պլանավորումը հաղորդակցության բայց քանի որ բավականին հապճեպ եւ բավականին հանկարծակի երկու ճգնաժամերն էլ եղան չնայած կոവിഡ്ի դեպքում կարծում եմ որ այդքան էլ հանկարծակի չէր որովհետեւ մենք ամեն դեպքում աղմուկ ունենք մենք արդեն ամեն դեպքում որոշակի պատկերացում ունենք բայց պիտի դու այդ փորձարկումն անես ու իդեպ նշում եմ միգուցե որ փորձարկումն եղել միգուցե այդ փորձարկումը իրականում ինֆորմացիայի բաց թողնելու փորձարկումը մեր իշխանության կողմից եղել է եւ հետո է արդեն լայն շերտերին կողմից ձգտել առավելագույն վստահության ձեռքբերման հենց սրա մասին ասացինք հաղորդակցություններ հաղորդակցություններում բաց արել հակասություններ մեզ մոտ դա արկա է երկու պարագայում էլ բավականին շատ արկա է այսինքն այն մարտիկ ովքեր հիմնական դերերն էին դերերը ստանձներ էին պատասխանատվությունները ստանձնել էին բավականին հակասական կարծիքներ էին ասում որոշակի ժամանակահատվածի կտրվածքով մի ժամանակահատվածում ասում էին որ այս պահին անվտանգ չի մյուսում անվտանգը բայց դա էլի կապված է նրա հետ որ երևի թե ինֆորմացիայի զրույցում կար ու եթե հակասություններ կան դու պիտի ստանձնես այն պատասխանատվությունը ու ասես որ այո ես ասել եմ որ նման խնդիր կար որովհետև նման վերաբերմունք կար կովիդի դեպքում որովհետև այդ ժամանակ մեր ինֆորմացիան սուղ էր իսկ հիմա մենք ունենք այն ինֆորմացիան որի վրա հիմնվելով մենք կարող ենք ասել որ կովիդը իրականում բավականին վտանգավոր վիրուս է ինչքան հնարավոր է սկսել այդ հակասությունները բացառել։ Ու պատերազմական ժամանակահատվածում զենքերի հետ կապված մեզ մոտ ինչ-որ հակասական թեմաներ եղան եւ դրանք ամեն դեպքում պետք է բացատրեն։ Վստահելի ու հեղինակավոր անձանցներ գրավում։ Պիտի ինֆորմացիա փոխանցողը լինի վստահելի, հեղինակավոր ու հեչ պարտադիր չի այստեղ որ լինի օրինակ առողջապահության վերաբերյալ ինֆորմացիա փոխանցողը առողջապահության նախարարը։ Դա կարող է լինել օրինակ առողջապահության վերաբերյալ ինչ որ կենտրոնի տնօրեն, ով շատ ավելի արժանահավատ ինֆորմացիա է փոխանցելիս թվում է արժանահավատ, շատ ավելի լուրջ վստահության գրավական է հանդիսանում, իր խոսքը շատ ավելի հստակ է, իր խոսքը շատ ավելի ընկալելի եւ ընդունված է հասարակության կողմից ու այդ առումով դու պիտի ընդունես որ միգուցե քո իշխանության մեջ, միգուցե քո ինստիտուտում, քո կազմակերպության մեջ չկա այն անձը, ով պիտի այդ ինֆորմացիան փոխանցի եւ շատ ավելի լավ կլինի եւ ճգնաժամային հաղորդակցությունը շատ ավելի արդյունավետ կլինի, եթե այդ անձը լինի այլ կազմակերպությունից կամ ուղղակի ոչ նախկինում ոչ երևացող ինչ-որ անձնավորություն ու տեղեկատվությունը հաղորդող անձած մասնագիտական որակների ու համբավների գնահատում, որը կապված է հենց սրա հետ, պիտի գնահատես արդյոք կոմպետենտ է տվյալ անձը, թե միգուցե լրագրող ինչ-որ հարց է տալիս եւ ինքնասնով որ ընդհանրապես ասում է, որ ես չունեմ այդ հարցի պատասխանը կամ փորձում եմ մանևրել այդ հարցը, որովհետեւ օրինակ չի տիրապետում ինֆորմացիայի, որովհետեւ չունի բազային ինֆորմացիա, իսկ կոմպետենտ անձը հստակ ինչ-որ ինֆորմացիա կդրամադրի եւ սեփական համբավի հաշվին նաև արդյունավետ կդարձել այդ հաղորդակցությունը։ Եվ ստացված հետադարձ կապի ու արձագանքների մշտադի դարձում։ Մշտապես պետք է հասկանալ, թե հասարակությունը այդ հաղորդակցությունից հետո ինչ արձագանք տվեց։ Հաղորդակցությունը իրականացվեց եւ ինչ ենք մենք տեսնում հասարակության շրջանում։ Դա շատ հեշտ է վիրտուալ դիտում տարբերակելու առումով։ Շատ բավականին թե հերոստատեսության դեպքում մենք դիզայն հաղորդակցություն ենք իրականացնում ու ասում են հերոստատեսության մենք երբեք մենք հա վիճում ենք խոսում ենք բայց այդ հետադարձ կապը բնականաբար տեսանելի ու լսելի չի լինում վիրտուալ դիտում դա բավականին հստակ տեսանելի ու լսելի է լինում ու երբեմն շատ հաճախ ոչ մենք երբեմն շատ հաճախ փոփոխության առիթ է հանդիսանում այսինքն դու կարող ես փոփոխել ինֆորմացիան իհարկե դա այդքան էլ ցանկալի երևույթ չի բայց հետադարձ կապի մշտադի դարձումը միշտ ցանկալի է վստահության գործոնները ճգնաժամային հաղորդակցության ընթացքում ձևավորում են այս 4 հիմնական հատկանիշները։ Էմպաթիայի դրսևորում, երբ հասարակությունը հասկանում է, որ դու էմպաթիա ես դրսևորում իր նկատմամբ,
հոգատարություն, ազնվություն եւ թափանցիկություն։ Այս թափանցիկությունը այն հիմնական կետերից մեկն է, որը շատ կարևոր է։ Իրականում թվում է, թե հասարակության մի մասը կարող է չհասկանալ այդ թափանցիկության բնույթը, բայց դա այդպես չէ, որովհետեւ հասարակությունը այնուամենայնիվ փորձում է թեկուզ ինտուիցիայով, եթե վստահելի մարդ ինչ-որ բան ասի, փորձում է, հակված է ամեն դեպքում հասկանալ, հատկապես ճգնաժամային իրավիճակներում, ստրեսային պայմաններում հասարակությունը հակված է քեզ հավատել, ու այս գործոնների արկայության դեպքում դու պիտի պարզապես փորձես այդ վստահությունը ձեռք բերել։ Մի բան կարող եմ ասել։ Իսկ հռետորական կամ ճարտասենական խոսքը ինչ ազդեցություն ունենում, օրինակ նշվում էր, որ հաղթելու ենք, հա ու այդ, չգիտեմ, այդ խոսքը միայն արդեն մեծ ազդեցություն ուներ մարդկանց մոտ։ Գիտեք, մեզ մոտ պարզապես, ես կարծում դրա հետադարձ կապն է ստացավ այն դեպքում իշխանությունը, որովհետև այո, հետադարձ կապն էր, որ մարդիկ իրենք էին օգտագործում այդ, ու դա շատ լավ էր անդրադառնում հասարակության վրա, որովհետև մենք ոգեշնչվում էինք, մենք անընդհատ հուսով էինք, որ այդ հաղթելու ենք, այո, ու դա մեզ ոգեշնչում էր, բնականաբար պատերազմի ընթացքում ոգեշնչումը շատ կարևոր է, եթե հասկանում ես, որ չափը չես անցել։ Իսկ մենք տեսանք, որ նույն այդ գինու ու նկարի օրինակը տեսանք, որ ամեն դեպքում երևի թե չափ անցել էինք, ու այդ հռետորական արտահայտությունները, այդ հրապարակախոսությունները, որ հաղթելու ենք, հաղթում ենք կամ նման բաները, բնականաբար պիտի ուղղակի չափը չանցնես։ Երբ որ արդեն հասկանում ես, որ հասարակությունը իրավիճակում չի դիապետում, պիտի փորձես դա ինչ-որ կերպ մեղմել։ Եթե քիշակ մենք իրոք իրավիճակին երբեմն չենք դիրապետում, հատկապես երբ Արցախի հանրապետության ուղղակի ոնում ճիշտ ասած չեմ հիշում, մամլո խոսնակների թե չեմ սխալվում, որ վերջին հաղորդակցությունը ստատուսի տեսքով մեզ տվեց, որ Շուշին մեր վերահսկողությունից դուրս է գտնվում, մենք փորձում ենք այդտեղ ֆեյք փնտրել, որովհետև մենք չենք հավատում դրան, որովհետև մենք վստահ ենք, որ նման բան չի կարող լինել, մենք նայում ենք, ասում ենք, բայ location-ը Ադրբեջանը, ու փորձում ենք դա ամեն դեպքում ինչ-որ թեիք քնձել, դա հենց մի քիչ այդ թերացումներն է, որոնք որ չպետք է այդ հաղթելու ընկները գերակշտեր այդ քան, ու պիտի հետադարձ կապը հասկանալով չափը փորձեին պահել ամեն։ Անկեղծ կարեկցանքի ու մտահոգության արտահայտումը մշտապես պետք է լինի, եւ պետք է լինի այս ապրումակցումը, մյուս կետը, որ ապրումակցում զինվորի ընտանիքի, բժշկի, վիրուսակրի, բոլոր խմբերի նկատմամբ առանձին դու պիտի ունենաս այդ ապրումակցման դրսևորումը, պիտի մշտապես տվյալ անձը դու չհամարես իրան միայն խումբ, դու պիտի համարես իրան անձ ու փորձես մշտապես լսելի դարձնել նրան։ Օրինակ բժիշկների դեպքում կարծում եմ կորոնավիրուսի պայմաններում մեզ մոտ կային այդ հոլովակներ, կային այդտեղ բաներներ, կային փողոցներում, ու դա մեզ վրա ազդում էր, ես կարծում եմ ամեն դեպքում, ու դրանք հետաքրքիր կերպ էին մշակված, որ մենք փորձենք, գոնե եթե չենք մտածում, եթե մենք չունենք այդ սպառնալիքը, գոնե փորձենք մտածել դիմացինի մասին, բժշկի մասին կամ միս վիրուսակի մասին, տարբեր մեթոդներով խմբային պատկանելության ձևավորել։ Նաև հոլովակներ վիրուսի պատճառով աշխատանքը կորցրած մարդու մասին։ Ու այս հոլովակները պարտադիր չի, որ իշխանությունն անի, քաղաքական որևէ հաստատություն ենթակառուցված, քանի կարող են դրանք պատվեր լինել որևէ հասարակական կազմակերպությանը, եթե դու զգում ես, որ այդ հասարակական կազմակերպությունը միգուցե շատ ավելի, եթե այդ հասարակական կազմակերպության անունը դրվի, միգուցե շատ ավելի լուրջ ազդեցություն ունենա, քան եթե դու որպես իշխանություն տասես ամեն ինչը։ Իհարկե, հոլովակները անելիս ևս պետք է պարզապես չվերցնել ինչ-որ մի երկրի հոլովակ ու փորձել տեղայնացնել, որովհետև շատ բաներ ուղղակի մեզ մոտ չեն աշխատում, որովհետև մենք նայում ենք եւ ասում ենք, բայ շատ հետաքրքիր հոլովակ է, բայց դա մեզ վրա չի ազդում, որովհետև միգուցե մեզ ավելի ուժգին ինչ-որ մի բան է պետք, միգուցե մեզ ինչ-որ ավելի զգացմունքային տեսարաններ են պետք, որովհետև մեր հասարակությունը այլ է, մենք միգուցե այդքան կրթության առումով ոչ ենք համապատասխանում այն հասարակությանը, որում այդ հոլովակը օրինակ եղել է օրիպարակայում։ Եվ քաղաքացիների կառուցողական ներգրավվածություն ու համագործակցություն, օրինակ մեզ մոտ էսպիսի արտահայտություններ կան, կողքինի տասա, որ դիմակ դնի ու փորձիր դու կանխել, քո միջոցով կանխել այդ
վարակի շղթան, կանխիր վարակի շղթան, դա փորձում ես ներգրավել դու, որ դու հանդիսանում ես, դու որպես քաղաքացի հանդիսանում ես մեր գործընթացի մի մասը, ու պիտի պարտադիր դու եւս քո գործը ունենաս անելու։ Բայց իհարկե չպետք է այնպես լինի, որ հասարակությունը տալալուծվի, հասարակությունը ատելության խոսքը փորձի գիրառել։ Անկեղծ եւ ազնիվ հաղորդակցություն, հիմնավորված ու պարզեցված տեղեկատվության դրամատրում։ Նույնն է լեզուն, որը կարող է լինել շատ ինչ-որ մարտական գործողությունների մասին ինֆորմացիա մեզ հաղորդվի, բայց դա լինի շատ անհասկանալի բառերով, այդպես չպետք է լինի, որովհետեւ նույնիսկ հասարակության 10%-ը միգուցե չհասկանա դա։ Իտի հասարակությունը մտահոգվի, այլ ոչ թե վախենի, որովհետև վախը երբևէ չի կարող դրական ազդեցություն ունենալ։ Պիտի հասարակությունը լինի մտահոգված, պիտի ռիսկերը ոչ չնչացվեն, ոչ չափազանցվեն։ Այստեղ հենց ոչ թե ոչնչացվեն, ասեմ, որ կորոնավիրուսը բացարձակապես իրենց գտանք չի ներկայացնում, ցանցողում է, որ դու պարզապես ոչնչացրեցիր այդ ռիսկը։ Մարդը էլ խնդիր չունի, էլ չի կարծում, որ ինքը ռիսկի գործում, ռիսկի ազդեցության տակ է հանցում։ Եվ չպետք է չափազանցվեն, նշելով, որ հնարավոր չի փրկվել կորոնավիրուսից, եթե SSS դրույթները չլինեն, կամ չէ շատ հազվադեպ են մարդիկ փրկվում կորոնավիրուսից, եւ այդ ռիսկը այսքան պետք է ադեկվատ ներկայացվեն։ Ու անորոշության ընդունում։ Եթե դու գտնվում ես անորոշության մեջ որպես քաղաքական ինստիտուտ, դու ավելի լավ ընդունում ես դա, որովհետև իրականում այն անորոշությունը, որի մեջ մարդը լինում է առանց ինֆորմացիա ստանալու, դա ավելի է նվազեցնում վստահության գործում։ Այսինքն ավելի լավ է ես իմանամ, ինձ ասեմ, որ գիտես, մենք բոլորս ենք անորոշության մեջ, այս պահին մենք անորոշության մեջ ենք, քան ես լինեմ անորոշության մեջ։ Շատ ավելի լավ է ես վատը ստանամ, քան էլի լինեմ անորոշության մեջ։ Ու արագ արձագանքի միջոցով դավադրությունների տեսությունների զարգացմանը պետք չի խթանել։ Պետք է արագ արձագանքել, որպեսզի չհասցնեն այդ դավադրությունների տեսությունները զարգանան։ Նույն հասարակությունը չփորձի ուրիշ տեղ ընտրել, չփորձի այդ ֆեյքերով իր ինֆորմացիայի պակասը հագեցնել, եւ հենց դա էլ ենթադրում այն, որ պիտի լինես պարզ, հիմնավորված։ Եթե նույնիսկ դու գտնվում ես անորոշության պայմաններում, շատ ավելի լավ է, որ դու ասես, որ այո, դու գտնվում ես անորոշության պայմաններում։ Սա արդեն ես ասացի, ընդունել, որ անորոշությունը անխուսափելի է, հատկապես նոր զարգացող առողջապահական խնդիրների պարագայում։ Անհիմն պատրանք չէ ստեղծել, նույն հենց պատերազմի ընթացքում դա այդ անհիմն պատրանքների արտացոլանքը մենք տեսանք, գնահատել այն հակազդեցությունները, գնահատել ռիսկերի մշտական գնահատում ու ընդունել, որ ռիսկերը գոյություն ունեն, չչափազանցնել, չոչնչացնել, ընդունել, որ միգուցե տեխնաժամը երկիմաստություն է պատնակում եւ անկանխատեսելի է, անկախատեսելությունը անխուսափելի է, ու նոր տեղեկատվության առաջ գալու հետ մեկտեղ մշտապես արձագանքել այդ տեղեկատվությանը, մշտապես տալ այդ տեղեկատվությունը, ու որովհետև միգուցե դա դրա արձագանքը մի շատ բացասական հետևանքներ չես ուղացնի, իսկ դրա պակասը մի շատ բացասական հետևանքներ առաջ քաշի։ Մշտական իրազեկում տարբեր ուշմությամբ, այստեղ շատ կարևոր են քանակական տեղեկատվության մշակումը ու դրա դրա դեպքում դրա համասեկությունը, որովհետև երբ մենք ասում ենք, որ յուրաքանչյուր 10 մարդից մոտ 7-ը ռիսկի խմբում են, չգիտես ինչի, մենք այնպեսի հասարակություն ենք, որ ասում ենք, հա, ես եմ 3-ի մեջ, ես այդ 7-ի մեջ դժվար կլինեմ։ Բայց միգուցե այդ 7-ի մեջ լինի, օրինակ, իմ տարեց տատիկը կամ պապիկը, ու այստեղ թվերը բավականին լավ են արդարացնում, բայց մշտական միայն թվերի արտահայտումը կարող է հակասել։ Դա մենք տեսնում ենք, երբ թվերը կորոնավիրուսի աճում է, մենք միանգամից գոնանում ենք, երբ թվերը նվազում է, մեզ արդեն համարում ենք, որ մի տեսակ ապահով ենք զգում, այսինքն այդ թվերի տատանումները որոշում են մեր գոնության աստիճանը, ու դա էլի պետք է չափի մեջ լինի, որպեսզի միայն թվերը, եթե դու տալիս ես, դա արդեն իսկ գործում է։ Ոչ մի մեկնաբանությունը նշանակում է, մենք մեղավոր ենք կամ մենք ինչ-որ բան ենք ցնում։ Մշտապես ես ոչ մի մեկնաբանություն տալը առիթ է հանդիսանում
տարբեր տեսությունների, արդեն այս զավալությունների տեսությունների զարգացմանը ու արդեն հանդիսանում fake լուրերի, որ սկսում են արդեն կես կասկածել, կես որպես հասարակություն սկսում են կասկածել, որպես քաղաքական ինստիտուտ սկսում են կասկածել, որովհետև մտածում են, որ եթե դու որևէ ինֆորմացիա չես տալիս, դու մեղավոր ես ինչ-որ բան, դու ինչ-որ բան ես իրենից ցակցում, դու իրենից մեկը չես, դու իր առաջ մեղավոր ես։ Շատ կարևոր է այստեղ օպերատիվությունը, մշտական համագործակցությունը լրագրողների հետ, կարծիքի առաջատարների հետ։ Լրագրողները հիմնական օղակն են, որոնք կարող են օգնել քեզ ֆեյքերի տարածման հարցում, որտեղ եթե լրագրողն ունի հստակ ինֆորմացիա, իրեն ամեն ինչով օգնել ես, իրեն աջակցել ես, իրեն տվել ես այն ամբողջ ինֆորմացիան, որով ինքը պետք է իր լուրը կասի, ինքը ավելի քիչ է հավանական, որ կտրվի ֆեյքերի քո դեմ ինչ-որ մի բան կանի, եւ պետք է իրենց ընկատում իհարկե շատ հարգալից լինել ու ոչ խտրական վերաբերմունքով։ Մարդկանց դրդել գործելու, այսինքն ցանկալի վարքագծի ձևավորմանը փորձել դրդել ու մարդը պատրաստ է գործելու, հաշվի առնել, որ մարդը պատրաստ է գործելու, եթե իրեն ապահովես։ Իսկ եթե դու ասում ես, որ պիտի ձևավորես այդպիսի վարքագիծ, որ տանից աշխատես, որ եթե դու 14 օր, եթե քո 14 օրը չի անցել վարակակրի հետ շփվելու, դու պիտի մեկուսանաս, դու պիտի իրան 10 ֆինանսական օրինակ հնարավորությունները, որով ինքը իրեն ապահով կցկայքը կհասկանա, որ իր մասին մտածում է։ Ու ընդհանուր սպառնալիքը առաջացնում է իրական ընդհանուր միացության ստացում։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ հենց սոցիալական համերաշխությունը փորձես պահանել, ապրելության խոսք փորձես տարածել։ Նաև հենց արժանի քաղաքացի մոդելի ձևավորումը շեշտադրում, քաղաքացին օրինակ այսպես անում են բոլորը, սա ճիշտ է, այս հրամայական, այս նկարագրողական, այս պատասխանատվության ձևավորում այլոց նկատմամբ, դու չես միգուցե կողքի մտա, այդ սոցիալական նորմերի ձևավորումը շատ կարևոր է, հենց ճգնաժամային իրավիճակներում, շատ ճգնաժամային իրավիճակներում են ձևավորվում հենց սոցիալական նորմերը, որ մենք դառնում ենք ավելի, օրինակ, տեսնում ամեն դուր չենք տարածում, հիմա ես, օրինակ, տարիքով ինչ-որ մեկը կամ չեմ ուզում միայն տարիքային ճգնաժամություն ստեղծել, այլ պարզապես ցածր ակտիվություն դրսևորող ինչ-որ մեկը միգուցե շատ ավելի հավանական է, որ ֆեյքերի ազդեցությունը ՏՏ-ի, բայց հիմա արդեն ինքան են ասել, որ ինքը կարծում է, որ ավելևաթ չտարածի է, սիրավա արդեն այդ ձևավորվում է այդ վարքագիծը, ու չպետք է իհարկե այդ խիստ բացասական, այդ դատող, այդ զզվանք արտահայտող վերաբերմունքը ձևավորել դիմակ չդնողի, ֆեյքերը տարածողին դավաճան համարել, կամ ինչ-որ մի նկար տարածողին, ծիծաղողի նկար տարածողին դավաճան համարել, պետք է փորձել հնարավորինս նրան բերել փոդաշ, բայց ասել, որ օրինակ ով այդպիսի բան անում դավաճանը, դա բնականաբար հասարակությունը պարզապես պարակտում է։ Հաշվի առնել տարբեր համայնքների կարիքների բազմազանությունը, գիտակցել տարբեր համայնքների տարբեր տիպաբանության առկայությունը, մեզ մոտ դա կարող են ունենալ քաղաքի բնակիչները, որոնք ավելի շատ միգուցե օգտվում են վիրտուալ դիրույթից, իսկ գյուղերի բնակչությունը միգուցե շատ ավելի հեռուստատեսություն է նայում, կամ այնտեղ միգուցե տարիքային ինչ-որ բաժանում կա, որը պետք է հաշվի առնել բնականաբար հաղորդակցություն իրականացնելիս, ու պարտադիր չի միևնույն հաղորդակցությունը տաս, որովհետև բնականաբար դա տարբեր ազդեցություններ ունեն, ու լեզվականից մինչև կրոնական, մշակութային, մինչև սովորութային, ունակ եզդիները միգուցե շատ եզդիներ, եզդիական համայնք ունեն, ու շատ եզդիներ միգուցե չեն ուղղակի տիրապետում են ինֆորմալ այն լեզվին, որով մենք ուղարկում ենք այդ հաղորդագրությունը։ Շատ կարևոր է, որ մենք եզդիական համայնքի տեղական ինքնակառավարման մարմիններն ու գյուղապետ, օրինակ ինչ-որ ղեկավար պաշտոններ զբաղեցնողներին եզդիական համայնքի պարտադիր ներգրավենք, որպեսզի հասկանանք արդյոք իրենց հասարակությանը, իրենց այդ խմբի մեջ ինչ առանձնահատկություններ կան, որովհետև դրանք իրենք բնականաբար նաև հանդիսանում են մեր հասարակության անդամ ու պարտադիր են, որովհետև ճգնաժամային հաղորդակցությունը, եթե չի վերաբերվում բոլորին, իսկ հիմնախնդիրը բոլորինն է, դա իհարկե խնդիր է առաջացնելու արդեն։ Եղեկնակ նախաձեռնող ապատեղեկատվության դեմ պայքարում ծարդում ուշեցին, որ թափանցիկությունը կանխում է ապատեղեկատվության զարգացումը, արձագանք ապատեղեկատվություններին տարբեր դրսևորում, ապատեղեկատվության տարբեր դրսևորումներին և մշտական փաստերի ստուգում տեղեկատվական տարբեր հարցերին։ Եթե նախկինում մենք ինչ-որ լուր ունեինք, և այդ լուրը
ստանալուց հետո մենք կարող ենք ունենալ մի քանի ժամ կամ վաղը տալ այդ հյուրը այս պարագայում վիրտուալ հատկապես դիտում իդեպ հեռուստատեսությունն էլ պակաս օպերատիվ չի է տան ինչի մեջ ցին կարողանում այդ օպերատիվությունը դրսևորել բայց վիրտուալ դիտում 1 րոպեի տարբերությամբ 30 վայրկյանի տարբերությամբ լուրը փոխվում է ու դու պետք է ունենաս մասնագիտական թիմը ով պիտի զբաղվի դրան, ով պիտի հերթի ապատեղեկատվությունը, ով ոչ թե ինչ-որ ապատեղեկատվությունը արդեն զարգանա ու դիտումս ոչ քնաժամային հաղորդակցությունը ինչ-որ այլ ուղղությամբ է գնում, իսկ դու չես կանխատեսել դա, միգուցե դա հենց ինչ-որ ապատեղեկատվության պատճառով է դերին գնում։ Ու պիտի փորձես դրանք կանխարգել այդ դեպքում։ Եվ երկու հարց եմ ձեզ ուզում տալ որպես ամփոփում։ Ինչ եք կարծում, արդյոք օնլայնը ամբողջությամբ փոխարինել հնարավոր է օֆլայնով։ Չնա օֆլայնի ամբողջությամբ փոխանցել հնարավոր է ճգնաժամային հաղորդակցություններում թե ոչ եւ արդյոք դուք ինքներդ ամբողջությամբ ձեզ պաշտպանված եք համարում կեղծ լինելուց։ Եթե կարելի է կարող եմ ես սկսել։ Առաջինը կարծում եմ որ ոչ, որովհետեւ ինչպես դուք նշեցիք, հիմա ինտերնետային հասանելիությունը ճիշտ է բավականին մեծ է ամբողջ Հայաստանի տարածքում, բայց այնուամենայնիվ կան գյուղեր եւ տարիքային առումով որ հասանելիություն չունեն ինտերնետով, այսինքն միայն on-line ռեժիմով իրականացնել դա սխալ է, եւ երկրորդը, ես լինելով լրագրող ու տարբերով կեղծ լուրը, նոմինալիվ երբեմն դինում է, որ նույնիսկ ես չեմ հասկանում ու այնպես են լինում կեղծ լուրերը, որ նույնիսկ պրոֆեսիոնալ սարքած, որ դու ինքդ չես հասկանում, ու ես ամբողջությամբ նույնիսկ ես պատահված չեմ։ Ես էլ երկու հարցերին կարծում եմ ոչ, որովհետև մանավանդ առաջին հարցը մարզերում կա խնդիր այդ համակարգիչների եւ այլ տեխնիկայի։ Իսկ երկրորդ հարցում էլ եւս էլի ոչ, որովհետև շատ աճի գիտեմ կեղծիկ ընդհանրապես այսօրվա իրականության մեջ։ Ես պատասխանեմ, որ ոչ միայն հասանելիության հետ կապված կա խնդիր, այլ նաև մարդիկ կարիք ունեն կենթանի շփման ու երկրորդն էլ ոչ մեկ լիարժեք պաշտպանված չէ կեղծ լուրերից։ Եվ